Ողջույն, շնորհակալ եմ, որ եկել եք։ Այսօր մենք իրականացնելու ենք, ինչպես արդեն բոլորդ գիտեք, դասախոսություն նվիրված Մինա Սավետիսյանին։ Ու դասախոսությունը սկսելուց առաջ ես, երբ նյութերը պատրաստում եմ, միշտ մտածում եմ, ինչով սկսել, ինչ միտք արտահայտել, ինչ նախադասությամբ սկսել, որ միանգամից իմ մեթոդաբանության գաղտնիքներով եմ էլի համեմատում կիսվել ձեզ հետ մի փոքր, որ միանգամից լսարանի մեջ հետաքրքրություն, ճիշտ է, արդեն հետաքրքրված մարդիկ են եկել, եթե արդեն եկել հասել են, ուրեմն հետաքրված են Ամինա Սավետիսյանով, բայց ինչ անել, որ միանգամից այսպես կլանել, վերցնելու, գցել տվյալ նկարչի աուրայի մեջ, ու միևնույն ժամանակ կարողանալ ինֆորմացիա փոխանցել դրանով հանդերձ, ինչի մասին ենք այսօր խոսելու։ Ու երբ առավոտյան նայում էի մեր էջի Art Discovery այդպես արձագանքները և այլն իվենթին, մեկ էլ տեսա ուշացումով երեկ առաջ մի մեկնաբանություն, ճիշտ ասած անունը չեմ հիշում, օգտատիրոջ, գրել էր Մինասին, ով սպանեց դասախոսության տակ։ Այն որ չգիտես ինչ պատասխանել, որովհետև հարցը եւ շատ մեծ է, այն որ այդ հարցին կուզեին պատասխանել բոլորը եւ այլն, բայց մտածեցի եւ պատասխանեցի, որ Մինասը ավելի շատ կցանկանար եւ Մինասին ավելի շատ դուր կգար, որ իր սիրելի ազգը, իսկ ինքը մեր ժողովուրդը շատ էր սիրում ու իր հայրենիքը շատ էր սիրում, որի արդյունքը իր ազգային թեման է հսկայական մեծտեղ գրաված իր արվեստում։ Ահա, ինքը կցանկանար, որ այս ժողովուրդը ավելի շատ քննարկեր ու ավելի շատ իմանար իր ստեղծագործության մասին, իր անգնահատելի վաստակի մասին, արվեստի պատմության մեջ իր գրաված տեղի ու դերի մասին, հայ արվեստի եւ նաեւ համաշխարհային արվեստի պատմության մեջ, ինչպես Վիլյամ Սարոյանն է իրեն բնորոշել, որովհետեւ իսկապես Մինա Սավետիսյանը 20-րդ դարի հայ արվեստի խոշորագույն ֆիգուրաներից մեկն է, այսօր մենք այդ մասին շատ ենք խոսելու, որը կարողացավ վարպետորեն համադրել ազգային ավանդույթները եւ մոդեռն ժամանակակից արվեստի ավանդույթները, մասնավորապես ֆովիզմը նկատի ունեմ, ես բոլորի մասին խոսելու եմ իհարկե։ Եվ ինքը շատ կցանկանար, հաստատ իրեն դուր չեր գա, որ իր կերպարը կապում են հիմնականում ավտովթարի հետ եւ իր ողբերգական կերպարը, այսպես ասած, ֆիշկա է դառնում իր ստեղծագործություն դիտարկելու դեպքում։ Եվ ես հենց այդ պատասխանն էլ տվեցի ու որոշեցի, որ հենց սա կլինի իմ դասախոսության նախաբանը։ Այսօր մենք խոսելու ենք գլխավորապես Մինա Սավետիսյանի մասին, որպես արվեստի պատմության մեջ, հայ արվեստի պատմության մեջ մեծագույն անհատ, իր մեծ ժառանգությամբ, իր մեծ ստեղծագործությամբ եւ ամենակարևորը, իր անգնահատելի վաստակով եւ ունեցած դերով հայ արվեստի պատմության մեջ, որովհետեւ հենց իրենով ինքը դրոշակակիրն էր, այսպես ասած, ինչպես Շահեն Խաչատրյանն է նշել, ես հիմա մեջբերումներն անելու եմ, ինչի մասին որ խոսում եմ, բայց իրենով եւ իր մի քանի ընկերների սխրանքով հայ արվեստի պատմության մեջ բոլորովին նոր ժամանակ սկսվեց։ Ահա հիմնականում այդ մասին ենք այսօր մենք խոսելու։ Մինչև սկսելը ես ուզում եմ տեղեկացնել, ինչը անում եմ ամեն դասախոսության ժամանակ, մեր դասախոսությունները հանրային են։ Այսինքն, մենք ծրագիրը, ովքեր սա նրանց համար է, ովքեր առաջին անգամ են մեր դասախոսության, նրանք ովքեր մինիմում երկրորդ անգամ են, շատ լավ գիտեն են տեքստը, ինչի մասին ասելու եմ։ 2010 թվականից մենք իրականացնում ենք արվեստի պատմության դասախոսություններ, որոնց գլխավոր նպատակը, նախապատմություններ կա, շատ չպատմեմ, գլխավոր նպատակն է իրականացնել լայն հանրության համար նախատեսված արվեստի պատմության դասընթացներ եւ դասախոսություններ, այսինքն պատմել մարդկանց, ոչ մասնագետներին, թիրախային, այսպես շատ կոպիտ եմ ասում, զրոյական գիտելիք ունեցող մարդկանց արվեստի մասին, որովհետեւ դա ցավոք սրտի տարիներ շարունակ չի հոգացել եւ չի հոգում կրթական պետական սիստեմը, մշակութային պետական սիստեմը եւ այլ եւ այլն, ինչքան էլ մարդիկ շատ այդ մարդիկ, որոնք սրտացավ են եղել, փորձել են դա իրականացնել։ Դրա համար ինչու եմ ես սա ասում, եթե կան մարդիկ, ովքեր ակնկալում են ավելի մասնագիտական շատ խորը վերլուծություններ, որովհետև ես շատ արվեստաբանական տերմինոլոգիա փորձում եմ չօգտագործել, խորը վերլուծությունների մեջ չեմ մտնում արվեստաբանական, որ չծանրաբեռնեմ այն լսարանին, որը պատրաստ չէ դրան, մասնագետ չէ պարզապես դրա համար։ Եթե հարցեր կլինեն, եթե կզգաք, որ ինչ-որ մի բան, եթե ինչ-որ մեկը կզգա, որ ինչ-որ մի բան պակաս մնաց իմ ասած ինֆորմացիայից, դասախոսության վերջում մենք ունենում ենք հարց ու պատասխան, կարող եք հարցերն ուղղել կամ պարզապես դասախոսությունից հետո ինձ մոտենալ, ես սիրով շփվում եմ բոլորի հետ։ Առայժմ այսքանը, մեր ծրագրերին ծանոթանալու համար կարող եք հետևել մեր Facebook-յան էջին, ես համել ժամանակ եմ ծկում, որտեղ զգում եմ, որ մարդիկ են մոտենում, կարող եք հետևել մեր Facebook-յան էջին Art Discovery անունով, մենք իրականացնում
իրականացնում ենք եւ դասախոսություններ եւ կուրս դասընթացներ հայար հայ համաշխարհային ժամանակակից հին արևելքի մշակույթի պատմության։ Հիմա այս լսարանում տեսնում եմ մարդկանց, ովքեր արդեն տարիներ շարունակ մեր դասընթացներին մասնակցում են եւ որոնք իրականացնում են եւ օնլայն եւ առկա, այնպես որ մանրամասն կարող եք տեղեկություններ ստանալ էջից եւ ներդրում նշված հեռախոսահամարով կապվելով։ Ուրեմն թերևս սկսենք այսքանով, սովոր այսքանով վերջացնենք եւ սկսենք վերջապես դասախոսությունը։ Ուրեմն Մինա Սավետիսյան, երբ ես խոսում եմ, ովքեր եղել են դասախոսություններին, կվկայեն եւ կհաստատեն, որ երբ ես խոսում եմ որևէ արվեստագետի մասին, ելնելով հանգամանքներից կամ մանրամասն խոսում եմ կենսագրության մասին կամ չեմ խոսում, կախված նրանից, թե ստեղծագործությունը ինչքան կապ ունի կենսագրության հետ, որովհետեւ արվեստագետներ կան, որոնց ստեղծագործությունը անմիջական առնչությունն իր կենսագրության հետ կապված իր դեպքերի փաստերի հետ, ինչպես օրինակ Վան Գոգը, որ առանց կյանքն իմանալու չենք կարող ստեղծագործությունը հասկանալ, եւ արվեստագետներ կան, որոնք ապրել են իրենց որպես անհատի կյանքով, իսկ ստեղծագործությունը արարել են միանգամայն այլ ճանապարհով գաղափարային հենքի վրա, ինչպես օրինակ Օգյուստ Ռոդենը, եւ նկարիչներ կան, ինչպես օրինակ Մինա Սավետիսյանը, որի ստեղծագործությունը առանձնապես չի կապվում կյանքի հետ, որովհետեւ Մինասը իրականում շատ համեստ մարդ էր։ Նրան բոլոր ճանաչողները, ես երևի սա երրորդ դասախոսությունն է, որ իրականացնում եմ Մինասին նվիրված, իսկ Մինասը եղել է իմ այդպես մեծ սերերից մեկը դեռ այն ժամանակից, երբ առաջի անգամ սերտում էի արվեստի պատմության եւ արվեստի այդպես առաջի տարերը։ Մի քանի նկարիչներ կա, որ երբեք չփոխվեց իմ սերն ու կարծիքը նրանց հանդեպ, դրանցից մեկը Մինա Սավետիսյանն է։ Եվ ահա մոտավորապես դա մոտ 20 տարվա մասին է խոսքը, 20 տարի շարունակ պարբերաբար եւ հոդվածներ եւ իդեպ ուսումնասիրելով եւ գեղարվեստական ժառանգություն կա իրեն նվիրված, ինչ նկատի ունեմ, ես կփորձեմ լինքը այսօր գտնել տեղադրել։ Վարուժան Վարդանյան նկարիչ, որը շատ երիտասարդ էր եւ հանդիպեց Մինասին իր արդեն փառքի այդպես ասած ճանաչման ժամանակ, ահա Վարուժան Վարդանյանը մի հետո, երբ ինքը արդեն Մինասի մահից հետո, երբ ինքն արդեն հասուն մարդ էր եւ հասուն նկարիչ, մի գիրք լույս ընծայեց Մինասի վերադարձը անունով։ Վարուժանի ինքը ցավոք այսօր մեզ հետ չէ արդեն, այդպես վարպետ գրչով գրված հիշողություններ են, երբեմն շատ արժեքավոր տեղեկություններ, եւ ընդ որում մի բան էլ նշեմ, ինքը լինելով ճանաչված նկարիչ եւ գնահատված նկարիչ, 99 թե 2000 թվականին ես այդ իր գրքերը տեսա Նոյան Տապան գրատանը, սա իմիջայլոց այդպես ինֆորմացիա է, ընդհանրապես 100 դրամ արժողությամբ, ինքը այդպես սիմվոլիկ մի գումար էր դրել այդ գրքի վրա եւ համարյա կարելի ասել նվերի նման բաժանում էր այդ գրքերը, որ հնարավորինչապ տարածվի, որովհետեւ իսկապես շատ հետաքրքիր ինֆորմացիա կա, օնլայն այդ գիրքը PDF ֆորմատով կա, ես այսօր կփորձեմ գտնել ու լինքը դնել, մեկ շնչով կարդացվող այդպես գիրք էլ չի, գրքույկ է, փոքր ծավալի։ Ուրեմն ահա ինչի մասն էի խոսում, հոդվածներ, ուսումնասիրություններ եւ այլ ուսումնասիրելուց հետո բոլորը, եթե կարելի է, հակարտիկները, պատմությունները հակասական են։ Իհարկե իր մահի հենց հոգի հանգստի արարողության օրը, դեռ թաղման նախորդ օրը, ինչպես Վարուժանն է նշում, իրեն պիտի մեջ բերեմ, ասում է հյուսվում էր արդեն լեգենդը Մինասի մասին։ Ինքը շատ արագ մահից հետո, ինքը լինելով համեստագույն մարդ, խաղաղ մարդ, մի այդպես ինքներ իր արվեստանոցը ու իր արվեստանոցից դուրս ինքը ոչինչ էլ չէր ուզում, ինքը եւ իր ընտանիքը իհարկե։ Այն պատկերացումը, որ մենք ունենք նկարիչների մասին, բոհեմական կերպար եւ այլ եւ այլն, այդ բոլորը Մինասի մասին չէր, ինքը ինչպես եղել էր պարզ, այդպես իր գեղչկական պարզության ու մաքրության մեջ տղա ջաջուրից եկած, այնպես էլ մնաց ամբողջ կյանքում, եւ իր մահից անմիջապես հետո այդպես սկսվեց լեգենդը հյուսվել, եւ իր հետագա, իրենց հետո եկող հետագա եւ սերունդները եւ իր ժամանակակիցները, ընկերները ներառյալ, արդեն սկսեցին Մինասի մասին խոսել որպես լեգենդի, դա հրաշալի է, եւ ես ցանկանայի, որ յուրաքանչյուր նկարչի շուրջ այդպիսի լեգենդներ հյուսվեին, դրանով է պատմության մեջ նաեւ գեղեցկանում նրանց կերպարները, այդպիսի օրինակներ շատ ունենք, բայց Մինասի պարագայում դա մի քիչ Մինասին խանգարեց, ես չգիտես ինչու, անթատ մտածում եմ այն մասին, ինչով խոսքը սկսեցի, որ Մինասին դա դուր չէր գա, որովհետև մեր հանրությունը լավ չգիտի Մինասի արվեստը, լավ չգիտի Մինասի այդպես ջիղը, բայց իհարկե շատ այդ լեգենդին բոլորը, մարդ չկա երևի հանրապետությունում, որ լեգենդին ծանոթ չլինի եւ այդ պատմությունները չիմանա։ Մինասից օրագրեր, նամակներ եւ այլն համարյա չեն մնացել, 1-2 հոդված, որովհետեւ ինքը դա չի նշանակում, որ ինքը չի գրել կամ ինֆորմացիա չի թողել, այդ բոլորը արվել են 72 թվականի, 71 թվականի
դեկտեմբերի 31-ին հրդեհը եղավ, մինաս այդ արվեստանոցի հրդեհի մասին է խոսքս։ 72 թվականի հունվարի 1-ին առավոտյան իրեն Երևանից եկան ու հասցրեցին լուրը, ինքը ջաջուրում էր ընկերների հետ, մի քիչ հետո այդ պատմության մանրամասը կանդրադառնան, լուսանկարն էլ ցույց կտա։ Իրեն լուրը հասցրեցին, որ արվեստանոցը հրդեհվել է, դա իր մահից 4 տարի առաջ էր։ Ահա այդ հրդեհի ժամանակ մոտ 300 նկար այրվեց, հիմնա արվեստանոցից ոչինչ չէր մնացել, լուսանկար հեսա ցույց կտա։ Եվ այրվեցին նաև ցավոք սրտի Մինասի բոլոր արխիվները, իր նոթերը, ընդամենը 1-2 հոդված է պահպանվել, այսինքն մենք այսօր, ինչու եմ ես այդ մասին խոսում, մենք այսօր Մինասի մասին տեղեկություն ունենք բացառապես հիշողությունների վրա։ Հիշողությունների վրա, իսկ գիտական ավելի առումով ուսումնասիրության և այլնի, նաև իր ստեղծագործության և այլնի վերաբերյալ։ Մենք հենվում ենք ժամանակին լույս տեսած մի քանի հոդվածների վրա և քննադատների ելույթների վրա, որոնցից ես այսօր բավական մեջբերումներ եմ պատրաստել ձեզ կպատմեմ, պատկերացնելու համար սա արդեն արվեստի իհարկե տեսանկյունից, ոչ թե կերպարի կամ ապրած կյանքի, արվեստի տեսանկյունից, թե ինչ արվեստ է ինքը ստեղծել և այլ և այլը։ Ես խոսքը սկսեցի իր մարդ տեսակով և կենսագրության մասին։ Կենսագրությունից մի քանի 4 փաստեր եմ հիմա նշելու, առանձնապես անկեղծ ասած շատ հարուստ կենսագրություն չի էլ ունեցել, 28 թվականին ջաջուրում ծնվել է, ուրեմն և նկարել սկսել է համեմատաբար ավելի ուշ, հետաքրքիր մի դիպվածով, դա պատերազմի տարիներն էր, 40-ական թվականները, երբ Մինասը, պատանի Մինասը դեռահաս դերտա, նույնիսկ ոչ այդ պատանեկան տարիքին հասած, գյուղի նախիրներ արածացնում, ընկերների հետ սարերում, և մեկ էլ հանկարծ տեսնում են մի այդպես տարօրինակ, իրենց համար տարօրինակ, ավելի ինտելիգենտ այդպես հագնված մի մարդ, նստած կանգնած ներկապունակի առաջ նկար է անում, մտածում են, որ թուրք է, լրտես է, և այլն, սահմանի մոտ են, չէ, պատերազմ է, և այլն, վազելով գնում են, թե այսով այդ տեսնենք ինչ հակատարում հետաքրումա, պարզվում է դա գյումրեցի նկարիչ Հակոբ Անանիկյանն է։ Եվ այդ հանդիպումը Մինասի համար բախտորոշ եղավ, որովհետև Անանիկյանը, այդ նկարիչները, դա լավ նկարիչները կարողանում են դա անել, ընդամենը կամ արվեստ շատ սիրող մարդիկ, ընդամենը մի քանի այդպես խոսք փոխանակելով կամ մի թեթև շփումից երբ պատանու մեջ, երեխայի մեջ, երիտասարդի մեջ տաղանդը և ապագա մեծությունը հայտնաբերելու։ Անանիկյանը տեսավ Մինասին և այս իրենց հանդիպումը եղավ հետագա անխախտ բարեկամության սկիզբը։ Անանիկյանն էր, որ առաջինը նվիրեց Մինասին իր առաջին մատիտները, վրցինները և այլ նկարչական պիտույքները, և եկավ հոր հետ հանդիպեց, խոսեց և հորդորեց, որ երեխան անպայման պետի նկարչական կրթություն ստանա։ Իդեպ նույն Անանիկյանից Մինասը շատ տարիներ հետո, արդեն 63 թվական, եթե չեմ սխալում, շատ նեղացել էր, ինչու, որովհետև այդ ժամանակվա կուլտուրայի մինիստրը, որը Ռուբեն Պարսամյանն էր, և պարզվում է Անանիկյանի համադասարանցին է եղել, ահա Մինասը ուներ վաստակավորի կոչում, ինքը ժողովրդական նկարիչ չի եղել, հուշատախտակի վրա գրել էին ժողովրդական նկարիչ, հիմա չգիտեմ, փոխել են թե չեն փոխել, բայց ժողովրդական նկարիչ Մինասը երբեք չի եղել, նա վաստակավորի կոչում է ստացել և առանձնապես չի էլ ընկել կոչումների հետևից, չնայած սովետական ժամանակներում դա շատ կարևոր էր, այդպես ասած, իմիջի և ամենիչի համար։ Մի խոսքով, Անանիկյանը հետա փորձելով հետամուտ լինել, որ Մինասը անպայման ստանա նկարչական բան ժողովրդականի կոչում, գնում է Ռուբեն Պարսամյանի մոտ, միջնորդում է, խնդրում է, հետո գալիս է Մինասին ուրախ-ուրախ իր քաջագործությունը պատմում, թե գիտես Մինաս ջան, գնացի Պարսամյանին ասեցի, Ռուբեն ջան, ինձ ոչինչ պետք չի, ինձ մի տվեք կոչում, մեր Մինասին ժողովրդականի կոչում տվեք, դա այն ժամանակներն են նաև, որ արդեն այդպես անստորագիր նամակներ էր ստանում և այլն, և այդ կոչումը կարող էր իրեն շատ հարցերում փրկել, որից Մինասը խորապես վիրավորվում է, ինքը այդ պատմել է Վարուժան Վարդանյանին, խորապես վիրավորվել է, ասում է, ինչ որ պետքն է ասացի, ոնց թե խոշ մեծ ինքնասիրության տեր մարդ է եղել, ես ինչու եմ նաև դա պատմում, և իր համար մահացու վիրավորանք էր, որ կարող էին հանկարծ իր համար միջնորդել, որ ինքը ժողովրդականի կոչում ստանար և այլը։ Ահա, ես դա հիշեցի Հակոբ Անանիկյանի հետ կապված, հայրը, որը մշեցիներից սերվող էր, դարբին էր իր արհեստով, իր զբաղմունքով, առանձնապես Մինասի այդպես նկարչական նկրտումներին տոն չտվեց, ավելին, ասում էր, դա ինչ տղամարդու զգա զբաղմունք է, գնա խոտ հնձի, գնա դարբնություն արա և այլն։
Բայց մայրը հարցեցի քահանայի դուստր Սոֆոն, Սոֆոյր, Սոֆիկ, Սոֆոյին ասում, որին անընդմեջ նկարել է Մինասը։ Իդեպ, եթե երկու կանացի կերպար կա Մինասի ամբողջ ստեղծագործության մեջ, դրանից մեկը Գայանեի կերպարն է, Գայանե Մամաջանյանի իր տիկնոջ, որպես կանացի գեղեցկության իդեալ, իր դալուկ այդպես մարմարե դեմքով Մինասի սիրած կանացի կերպարն է եղել։ Սև մազերով, մեծ աչքերով շատ գեղեցիկ կին է եղել և այսօր էլ շատ գեղեցիկ կին է իր տարիքի մեջ։ Եվ մոր կերպարը որպես ազգային մոր հավաքական կերպար։ Ահա, մայրը, որը կիրթ կին էր, որը արվեստ սիրող կին էր, իր ջղջղով, իր զգացումներով եւ այլն, անընդհատ այդպես նպաստում էր, ոգևորում էր, տրամադրում էր, եւ ինքը հետագայում հիշել է, նշել է, որ ասում է, ես իմ ամբողջ շնորհքով, իմ տաղանդով, այն ամեն ինչով, ինչ իմ մեջ կա, իմ լույս մայրիկին եմ պարտական։ Եվ մորը ինքը շուտ կորցրեց, եւ ժամանակակիցները նշում են, որ ինքը չէր սիրում խոսել մոր մասին, չէր, բայց անընդհատ հասկանում էր, որ ուղեղի մեջ անընդհատ մայրն է, ու կրկնում եմ, հատկապես գրաֆիկական ստեղծագործությունները, իհարկե կա մեծածավալ ծնողքս կտավը կամ ծնողներս, որը ժամանակակից արվեստի պատմության թանգարանում է պահպանվում, իր մեծագույն, եթե 5 գործեր կան, ջաջուրի հետ, ասենք, միասին, նաև ջաջուրի, այս ծնողներս կտավն է, Մինասի ստեղծագործության այցեքարտերից մեկը, բայց իր մամային ինքը շատ-շատ է նկարել, ու հատկապես գրաֆիկական ստեղծագործություններում, խաչքարի մոտ եւ այլն։ Հիմա մի քիչ հետո ստեղծագործությունները կնայենք, ես հիմա դեռ նկարները նախ դիտմամբ ցույց չեմ տալիս, որ ստեղծագործության մասին խոսեմ, եւ լսարանս կարողանա ավելի ընկալելով, հասկանալով ստեղծագործությունները ընկալել։ Ուրեմն, ահա առաջին քայլը եղավ 47 թվականին Փանոս Թերլեմեզյանի անվան ուսումնարան, որտեղ էլի մի այդպես եկավ, արդեն ինչպես նշում են, ես չեմ տեսել ցավոք սրտի այդ շրջանի ուսանողական շրջանի իր նախնական գծանկարները, որ ինքը բերել էր, բայց նկարիչներից մեկը քննություն ընդունողներից ասել էր, տղա ջան, ես ինչ ես անում, գնա էշ նկարի, գնա քեզ նկարի, ես ինչ ես անում, այսինքն ինչու եմ ես մասին խոսում։ Մինասի ձեռագիրը արդեն այսպես կոչված ֆորմալիստական, ֆորմայից հեռանալու, որի համար իրեն հետագայում մեղադրում էին և պիտակներ էին այսպես ասած կպցնում, ահա դեռ երևում էր այդ ժամանակ։ Փանոս Թերլեմեզյանի ուսումնարանից հետո Մինասը սովորեց որոշ շրջան նաև 1 տարի, եթե չեմ սխալվում, այո, 1 տարի Գեղարվեստաթատերական ինստիտուտում Երևանի, որից հետո տեղափոխվեց արդեն Լենինգրադի Գեղարվեստի ակադեմիա, որը ավարտելով 60 թվականին վերադարձավ Հայաստան։ Լենինգրադի Գեղարվեստի ակադեմիայում ես մի ահա ակադեմիական գծանկար ցույց տամ, այս գծանկարը եւ էլի մի քանի գծանկարներ ինքը ապագայում պիտի Մարտիրոս Սարյանին ցույց տար, հիմա այդ հանդիպման մասին կպատմեմ։ Ուրեմն, ես ինչու եմ այս գծանկարը հատկապես պատրաստել, որ դուք տեսնեք Մինասի ակադեմիական հրաշալի ձեռքը, հրաշալի գծանկարի կարողությունը եւ այն ստացած լավ դասերը, որը իսկապես այն ժամանակների խոսքը Լենինգրադի Ռեպինի անվան Գեղարվեստի ակադեմիայի մասին է, Լենինգրադի, որը համարվում էր իհարկե համամիութենական լավագույն կրթօջախ արվեստագետների համար, եւ իդեպ մեր երկրից ովքեր շնորհք ունեին, ովքեր հնարավորություն ունեին, կամ ուղղորդվում էին պետության կողմից, կամ իրենց միջոցներով ձգտում էին անպայման սովորել Լենինգրադի Գեղարվեստի ակադեմիայում։ Այն ժամանակ արդեն Մինասը մասնակցել է մի քանի ցուցահանդեսների և խմբակային հիմնականում ուսանողական ցուցահանդեսների, որտեղ արդեն ինքը ձևավորվեց որպես մի նկարիչ, որը այդպես մատը ժամանակի ռիթմին այդպես զարկերակին դրած քայլում է համընթաց և մասնավորապես շատ հրապուրվեց ֆովիզմ ուղղությամբ։ Հիմա կասեմ ինչ է ֆովիզմը։ Եվ մի բառով ավարտեմ այս հատվածը ասածից, իր ուսուցիչը Յոհանսոնը ասում էր, այնքան էր իրեն սիրում, ասում էր, իմ մատիսին չդիպչեք։ Հիմա ովքեր էին ֆովիզները և ով էր մատիսը։ Հիմա ես ձեզ ցույց տամ ֆովիզմից, ահա Անրի Մատիսի նշածս կարմիր սենյակ ստեղծագործությունն է, 1890 թվականին արված։ Ուրեմն 1880-ականների վերջին եւ 90-ականներին Փարիզում մի խումբ նկարիչներ ցուցահանդես բացեցին, որոնք մի քննադատի Լուի Վոքսելի կողմից առհամարաբար ցուցահանդեսը կոչվեց Վայրիներ։
ավելի ստույգ, այսպես ասեց, չգիտես ինչու, ակադեմիական իտալական վերածնունդի նմանվող մի քանդակ կար դրված այս ցուցասրահում, դա աշնանային սալոն էր, միայն այս խումբը չէր, եւ հաջորդ օրը քննադատներից այդ ոքսելը հոդված լույս ընծայեց, ասելով ինչպիսի սարսափ Դոնատելոն վայրիների մեջ, ով ֆրանսերեն վայրի է նշանակում, Դոնատելոն վերածնունդի իտալական նշանավոր քանդակագործ է, եւ ահա նմանեցնելով այդ քանդակը Դոնատելոյի ստեղծագործության, ինքը ահա այդպիսի տեքստ գրեց, իհարկե անունը շատ բան հուզեց ֆովիստերին մեղմ ասած, հետո շատ դուր եկավ, եւ այս խմբի անունը այսպես էլ մնաց ֆովիստներ, վայրիներ, որոնք ընդամենը ահա այս հեգնալից բնորոշման արդյունքն է։ Դրա նման մի պատմություն էլ եղավ 1874 թվականին, երբ քննադատ ֆրանսիացի քննադատ Լուի Վոքսելը, որը պատմության մեջ մնացել է հենց մենակ այդ մի հոդվացի համար, իր իմպրեսիոնիստների առաջի ցուցահանդեսի հետևանքում, երբ տպավոր բան է, արևածակ տպավորություն ստեղծագործություն ցուցադրվեց, գրեց տպավորապաշտներ, իմպրեսիոն տպավորություն է նշանակում այդ նկարի անունով, եւ հենց նրա համար, որ ինքը նրանով, որ ինքը այդպես հեգնական ու թունոտ հոդված գրեց իմպրեսիոնիստների հասցեին, հենց չերել երևի կարող պատկերացնել, որ իր ամբողջ արած չարածով եւ այլով ինքը հենց պիտի պատմության մեջ մնա այս հոդվածի շնորհի, որովհետև իմպրեսիոնիստներին է նվիրված, եւ չցանկանալով կամ չիմանալով անը կնքեց։ Ահա, ֆովի ինչու վայրիներ անվանեցին, որովհետև այս ժամանակ արդեն 20 տարի է մոտ Եվրոպայում, մասնավորապես Ֆրանսիայում երում էր արվեստ, երում էին արվեստի կրքերը, ուղղություն ուղղության հետևից, շարժում շարժման հետևից, իզմը իզմի հետևից, այդպես նոր խումբ էր եկել, երիտասարդ նոր մտածող, նոր ժամանակ էր սկսվել, այսպես ասած նոր արև էր բացվել արվեստի երկնքի վրա, ու իմպրեսիոնիստները, նեոիմպրեսիոնիստները, պուանցիլիստները, նույն ինքը ֆովի, պոստիմպրեսիոնիստները, հետո եկան Վան Գոգը, Գոգենը, Սեզանը, Տուլուզ-Լոտրեկը եւ մյուսները, եւ ահա նորանոր խմբեր, որոնք համախոհների խմբեր, արվեստագետների, երիտասարդների, որոնք ամեն մեկը փորձում էր իր տեսությունը արվեստի վերաբերյալ դուրս բերել, տեսնել իր գաղափարախոսությունը եւ դա վերածել ներկերով կտավի վրա նյութի, որովհետեւ ինչ է ժամանակակից արվեստը, դա փիլիսոփայություն է, չէ՞, անմարմին գաղափարախոսություն է, որը վերածում ենք որևէ նյութի, լինի դա քանդակ, լինի դա նկար, լինի դա երաժշտություն, լինի դա գրականություն եւ այլն։ Ահա ֆովիստները իրենց գաղափարախոսություն տեսմեն հետևյալի մեջ, որ ես հիմա ֆովիստների պարագլխից, այսպես ասած, Անրի Մատիսից, որը հետո հեռացավ ֆովիզմից եւ ինքնուրույն ստեղծագործության ինքնուրույն ճանապարհով գնաց, մի քիչ հետո մեջբերումներ անելու եմ, երբ հասնեմ իր կետին, առայժմ միայն կասեմ, որ իրենք տեսնում էին մաքուր գույնի տեսության մեջ նկարչությունը, որ գույնը անխառն այնքան ունի հզոր ազդեցություն եւ հնչողություն, եւ մակերեսը ստեղծագործության, դա գույների այդպես պատառներով, թե այդպես կարելի ասել, կազմված մակերես է, որը պետք է հնչեցնել համապատասխան նոտայի վրա եւ պետք է դարձնել սիմֆոնիա, եւ հենվում էին գույնի վրա, այդ դրա պատճառով է, որ հենց վայրի անվանեցին, որովհետեւ վառվռուն գույներ, չսպասված գույներ, հատկապես սկանդալայիներ Անրի Մատիսի ստեղծագործ պորտրետներից մեկը Տիկին Մատիսը, որը կարծես թե դասական ռեալիստական պորտրետ էր, նման չէր Պիկասոյի պորտրետներին, ինչպես կարող եք ասենք հիշել եւ այլն, բայց դեմքի վրա մանուշակագույն կանաչ, կապույտ, ասենք քիթը կանաչ, այտերը մանուշակագույն եւ այլն, ամբողջովին գունային այնպիսի համարձակ լուծումներով, այնպիսի անսպասելի որոշումներով էր հագեցած, որ պարզապես նույնիսկ այն հասարակությունը, արվեստասեր, որը կարծես թե 20 տարի պիտի որ արդեն սովորած լիներ, որ արդեն ակադեմիական արվեստը չի միակը եւ անբեկանելին, ահա այդ հասարակությունը մեծ ցնցման մեջ ընկավ։ Ահա դուք հիմա տեսնում եք Անրի Մատիսի կարմիր սենյակը ստեղծագործությունը, էլի մի երկու ստեղծագործություն ցույց տա, Ալֆրեդ Մորերի եւ Սմի Ֆովիստի, կոչվում է ֆովիստական պեյզա բնապատկեր կարմիր եւ կապույտ տոների մեջ, եւ Անրի Մատիսը տեսանք, եւ Անրի Մատիսից եւս մի ստեղծագործություն, երաժշտություն, սա նշանավոր իր բանը, պար երաժշտություն եւ մեդիտացիա, երեք այդպես պատվեր ուներ ռուս մեկենաս Մարոզովից, եւ պետք է իրականացնել սա, այդ երրապատկերից մեկն է։ Ուրեմն ահա ֆով արվեստի մեր մոտ ինչեր կատարվում, սա ես խոսում եմ 19-րդ դարի վերջի, 20-րդ դարի սկզբի Եվրոպայի մասին,
Նույն ժամանակ մեզ մոտ եղավ հոկտեմբերյան հեղափոխությունը, հիշում եք, եւ Հայաստանը, Սովետական Միությունը ներառյալ Հայաստանը 30-ական թվականների արդեն սկզբում, երբ այդ հեղափոխության ցնցումները եւ այլն վերջացան, ընդունեց օրենք սոցիալիզմի, Մաքսիմ Գորկիներ այդ պլենումը նշանավոր ղեկավարում, ընդունեց օրենք սոցիալիզմ արվեստի, որը միակն է եւ համաձայն որի արվեստագետը պետք է համարվում է ռաբոտնիկ իսկուստվ, այսպես ռուսերի հայրեն երևի լավ չի լինի, որ թարգմանեմ, եւ արվեստագետը պետք է ստեղծի հետեվելով կոմունիզմի, հետեվելով հասարակության շահերին, քաղաքականության շահերին, սովետական միության կայացման եւ այլնի եւ այլնի շահերին։ Եվ ահա սոցիալիզմը, որը իր մեջ իհարկե սոցիալիստ հոյակապ նկարիչներ կան, եւ ռուս, եւ հայ, եւ ընդհանրապես սովետական միության տարբեր երկրների, որոնք կարողացան նույնիսկ այդ ճնշման պայմաններում ստեղծել մեծագույն արվեստ, շատ անուններ կան, եւ հայ արվեստում նույնպես։ Սակայն սոցիալիզմը ընդհանուր առմամբ հսկայական ցենզուրա դնող եւ ճնշողական քաղաքականություն էր արվեստագետների վերաբերյալ։ Մեր մշակույթը, հայ արվեստը, որը 19-րդ դարի վերջից արդեն սկսեց իր նոր ժամանակները Հակոբ Հովնաթանյանով, եւ 19-րդ դարի վերջ 20-րդ դարի սկզբում արդեն ներկայացած դասական արվեստ, հանձինս Ստեփան Աղաջանյանի, հանձինս Բաշնջեղյանի եւ ելի շատ նկարիչների, Արծաթ Բանյանի եւ այլ սուրենյանցի, ահա այդ դասական արվեստից հետո ինքը տեսեք ինչ ունենք հիմք, ունենք դասական արվեստ մեր դպրոց որպես, ունենք սոցիալիստական այդ մոտեցումը եւ ունենք փաստորեն 50-60-ական թվականներին սերունդ նկարիչների ստեղծագործ, որոնք համադրում են իրենց ակադեմիական գիտելիքները եւ ընդ որում հա ռեալիստական ռեալիզմ, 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 սա սոցիալիզմի ամենա այդպես կրեդոն էր, եւ ռեալիստական հիմունքները ակադեմիզմից սովորած, միևնույն ժամանակ ամեն մեկը ինչքան կարողանում էր, ասենք հիմնականում դիպլոմային պաշտպանելուց կամ կարևոր դեպքերում մի հատ թեմատիկ սոցիալիստական նկարեր նկարում, ասենք կոլխոզնիկները սարերում կամ չգիտեմ այդտեղ ինչ որ բաները, այս բանվորները կայացնում են այսինչ գործարանը եւ այլ, որ թեմատիկանում էր, օձիկն ազատում էր ու ստեղծագործում էր այն ինչ որ ուզում էր, իհարկե հնարավորինս թույլատրելի սահմաններում։ Ահա մոտավորապես այս վիճակներ Հայաստանում, էլի ինչ ասում եմ, քիչ հետո նորից մեջբերումներով անդրադառնալու եմ։ Այս վիճակներ Հայաստանում, երբ Մինասը ֆովիզմով տարված, այդպես ֆովիստ, ինչպես Յոհասոններ իր ուսուցիչ ասում, ֆովիզմի գաղափարներն իր վրա ունենալով եկավ Հայաստան, ինքը այս ժամանակ արդեն նկարել էր ջաջուրը, նշանավոր 1960 թվականին արված ստեղծագործություն է։ Երբ որոշեց վերջնականապես, իհարկե, իդեպ մի բան էլ ասեմ, մինչև 80-ական թվականները մեր հայ նկարիչներից շատ-շատերը, ովքեր որ ասում էին, գնում էին Լենինգրադ եւ այլն, շատ-շատերը մնում էին Լենինգրադում եւ կամ Մոսկվա էին գնում, որովհետեւ իհարկե մեծ երկիր, մեծ հնարավորություններ, մեծ միջավայր եւ այլն, եւ այն նկարիչները, որոնք Հայաստան են վերադարձել Լենինգրադից ու ամբողջ կյանքը կապել են Հայաստանի հետ, իհարկե առանձնահատուկ ուշադրության են արժանի եւ առանձնահատուկ հարգանքի են արժանի։ Ահա դրանցից մեկն էր նաև Մինասը, որը վերադառնալով տուն վարձեց, ատուն չէ, արվեստանոց եւ տուն, որտեղ նաև բնակվում էր, Կիևյան եւ Բարեկամություն փողոցների խաչմերուկում, եւ ապրում էր այդտեղ, որը այնքան ժամանակ, մինչեւ որ հետագայում ավելի այդպես հարմար պայմաններ ունեցավ։ Դա սեփական տուն էր, խարխուլ այդպես աստիճաններով, հիմա ինչու եմ այդ աստիճանների մասին խոսում, որովհետեւ քիչ հետո դրանց անդրադառնալու ենք նաև, դրանց հետ կապված դիպված կա։ Եվ մասնակցեց մի քանի խմբակային ցուցահանդեսների։ Այդ տունը ինքը վարձեց իդեպ Հենրիկ Իգիցյանի օգնությամբ, եւ այդ ցուցահանդեսը Հենրիկ Իգիցյանն է այդ մասին գրել, արվեստաբան, ովքեր չգիտեն, արվեստաբան Հենրիկ Իգիցյանը, նաեւ իր կյանքի վերջին տարիներին չէ, հատկապես 90-ականների շարժման ընթացքում ակտիվ գործունեություն ունեցած քաղաքական գործիչ, նաեւ Գորբաչովին այդպես հղած նշանավոր ֆրազ ունի, հիմա բարձրաձայնելու չի, վատ բարեր ասած մեծ ամբիոններից Գորբաչովի հասցեին, YouTube-ում ում հետաքրքիր է, փնտրեք կգտնեք, հիմա ուղղակի այս ամբիոնից արտաբերելու բարեր չեն։ Ահա Հենրիկ Իգիցյանը, որի հետ ծանոթությունը ինքը շատ մեծ դերակատարում է ունեցել Մինասի կյանքում, եւ իր հետ ծանոթությունը եղել է դեռ այն ժամանակ, երբ Մինասը Թերլեմեզյանի արդեն 3-4 կուրսերի ուսանող էր, այ պատկերասրահ էր հաճախ գալիս, ինչպես յուրաքանչյուր լավ ուսանող ուսումնասիրելու հայ դասական արվեստը եւ ընդհանուր առմամբ արվեստի պատմությունը։ Եվ մի օր սրահներում տեսավ մի երիտասարդի, որը նստած Բաշնջեղյանի մի պեյզաժի առաջ կոպիա էր անում,
Ընդհանրապես կոպիա անելը ուսու կրթական պրոցեսի կարևոր բաներից մեկն է։ Նախկինում արվեստաբանները նույնպես անում էին, որ հասկանան այդ շունչը նկարչական։ Իդեպ ես էլ այդ վերջին մոհիկաններից եմ եղել, իմ սերունդը, իմ երկուրսը, որը նաև նկարչություն սովորեց արվեստաբանելով հանդերձ։ Հիմա արդեն ցավոք չեն սովորեցնում։ Ահա, նստած կոպիա էր անում և չէր ստացվում ինչ-որ մի բան, Մինասը մոտեցա, փորձեց օգնել ու այդպես ընկերացան։ Հետո իրենց կապը պահպանվեց, երբ Հենրիկ Իգիցյան նույնպես Լենինգրադում էր, վերադարձան։ Իդեպ Իգիցյանը հետագայում եղավ այն ժամանակ պետական պատկերասրահի, այսօրվա ազգային պատկերասրահի հայ կերպարվեստի բաժնի ստեղծման նախաձեռնողը և այդ բաժնի վարիչը հայ գեղանկարի։ Եվ ինքն է եղել առաջարկողը, հետագայում արդեն Շահեն Խաչատրյանի տնօրինության օրերին ազգային պատկերասրահի, ահա իրենք երկուսով էին, որ միտք խղացան, իհարկե գլխավորապես Շահեն Խաչատրյանը, պետական պատկերասրահը ազգային պատկերասրահ անունով փոխելով։ Մի խոսքով կարևոր դերակատարում ունեցած արվեստաբան է նաև, բայց ամենակարևորը ինչ առումով։ Իրեն ես ուզում եմ մի քանի բառ նվիրել, ահա Հենրիկ Իգիցյանն էր, որ այսպես ծնողի պես, մամայի պես, ամենա այն հոգացու խնամակալի պես իր թևի տակ վերցրեց Մինասին, առաջին շրջանում, երբ Մինասը եկավ Հայաստան, ինքը գտավ այդ արվեստանոցը, օգնեց տեղափոխվել և այլն, և հետագայում Իգիցյանը, որը մոլի սիրահար էր ժամանակակից արվեստի, երբեմն շատ չափազանցությունների մեջ դեպ ընկնելով, ինքը ամեն կերպ որ բարի նպատակներ ուներ, բայց երբեմն գործողությունները բերում էին վատ հետևանքների, ինչու, ինչ նկատի ունեմ։ Շատ էր ձգտում կայացնել, դա հրաշալի նպատակ էր, որովհետև այդպես այնպիսի վիճակ էր արդեն ճահճացած, որ պետք էր նորոգ փչեր։ Եվ ինքը ձգտում էր բերել ժամանակակից արվեստի հոսանքները հայ արվեստ մտցնել, բայց դրանով ու քանի որ հեղինակավոր մարդ էր և հեղինակավոր արվեստաբան, իր ելույթներում և փնովելով ակադեմիական դասական արվեստը շատ հաճախ վնասում էր այն նկարիչներին, որոնք ռեալիզմի մեջ էին նկարում, որովհետև կարող են լինել, չէ, բոլորը պետք է լինեն, և ռեալիստ նկարիչներ, և իզմերին այսպես ասած հետևող նկարիչներ և այլն։ Այդ առումով, եթե շատերը տարիքներ ունենակ այս թեմայով զրույցներ կամ քննարկումներ լսելու, կարող է շատ հակասական կարծիքներ լսել, սա հատուկ նշեցի, պատճառը դա է։ Իգիցյանը, ահա, իր թևի տակ վերցրեց Մինասին, օգնում էր կազմակերպել, ինքն է արել 70 թվականին Մինասի դեռ կյանքի օրոք առաջին մեծածավալ գիրք ալբոմը, որը լույս ընծայվեց Մոսկվայում, հետագայում նաև 2001 կամ 2002 թվականին, եթե չեմ սխալում, լույս ընծայեց երկրորդ մեծածավալ ալբոմը, բազմաթիվ հոդվածների և ելույթների զուգահեռ իհարկե, Մինասը ջաջորից ռուսերեն լեզվով ալբոմը, շատ լավ, որտեղ մանրամասն ինքը լիքը բաներ պատմում է։ Ահա, այդ գրքում է նաև նշում, որ երբ առաջին ցուցահանդեսներին խմբակային Մինասը մասնակցում էր, ասում է մի օր եղավ, սովորաբար ինչպես են անում ցուցահանդեսները, նկարիչները բերում են գործերը կամ որևէ, նույնիսկ չգիտեմ, որ ցուցասրահ էքսպոզիցիա երբ սկսում են պատրաստել, նկարները շարում են պատերի տակ, դասավորում են, այդպես ինչպես մենք ինչ-որ նայում են, մի խոսքով էքսպո ցուցադրություն են կազմակերպում գրագետ, համադրությունները, լույսը եւ այլն ամեն ինչը հաշվի առնելով։ Ահա, ասում է մի հոգի եկավ, անունը չի նշում, շատ կուզեից իհարկե իմանալով է եղել այդ մարդը, մի նկարիչ, ասում է ներս մտավ էքսպոզիցիային մասնակցելու, պատի տակ ջաջուրը տեսավ, մոտեցավ ու ոտքով այնպես ուժեղ շպրտեց, հրեց այդ ստեղծագործության մասին է խոսքը, ասում է, որ մի քանի մետր այդպես սահելով նկարը այն կողմ գնաց, ասում է, մոտեցավ, վերցրեցի եւ այլն։ Ինչու եմ ես այս մասին խոսում, ժամանակ այնպիսին էր, որ ցանկացած նորարարական մոտեցում, իսկ սա, ինչ դուք հիմա տեսնում եք էկրանի վրա, կարծես այնպիսի տպավորություն կթողեր այն ժամանակվա հանրության վրա, կարծես հիմա մենք հենց հիմա մի այլ մոլորակային ներս մտներ, որովհետև տարիներ շարունակ արմատացած ակադեմիական, ռեալիստական, սոցիալիստական եւ այլն սոցրեալիստական ուղղությունների հետ եւ տենդենսների հետ հանկարծ մի երիտասարդ նկարիչ, որը հեղինակություն էլ չունի, կապեր էլ չունի, որ գոնե այդպես պաշտպանվի, անում է այսպիսի համարձակ նկարչություն։ Եվ այնքան խոսակցություններ եւ այնքան այդպես երուն միջավայր էր Մինասի շուրջը արդեն իսկ ստեղծվել, որ մի օր որոշեց Հենրիկ Իգիցյանի նախաձեռնությամբ որոշեցին վարպետ Մարտիրոս Սարյանին հրավիրել Մինասի արվեստանոց կարծիք լսելու համար, եւ այդպիսով, եթե դուր գար բախտը բերեր Մինասի ու դուր գար Սարյանին Մինասի ստեղծագործությունը ունենալու իր պաշտպանը, որովհետեւ Մարտիրոս Սերգեյիչ այդ ժամանակ արդեն
մեծագույն հեղինակության տեր մարդեր և համաշխարային հրճակ ստացած նկարիչ։ Ահա, Մարտիրոս Սարյանը եկավ արվեստանոց, այդ աստիճաններով ինքը արդեն ծանոթ էր որոշակի օրեն նկարչությանը։ Այդ աստիճաններով բարձրանալիս, որի մասին քիչ առաջի շատակեցի այդ խարխուլ, փորձեցին թևերից բռնել օգնել, ասեց, ինչ է, կարծում եք այդքան ծերեմ, որ չկարողանամ բարձրանալ։ Համել, շատ նշանակալից ասաց, համել բան է, պետք է ինքնուրույն սովորել բարձրանալ, որ կարողանալ հաճախ գալ, այդպես չէ։ Հետո բարձրացավ արվեստանոց, ակնոցը դրեց ու լուր շատ երկար ժամանակ սկսեց հատիկ-հատիկ նկարները նայել։ Նայեց, մեկ նկար, երկու նկար, երեք նկար, հասավ մի նկարի, հիմա քիչ հետո ցույց կտամ այդ նկարը, որը հետագայում հրճակավոր հինգի ցուցահանդեսին մասնակցեց, կհիշեցնեմ, որ այս նկարի մասին էր խոսքս, հինգի ցուցահանդեսին մասնակցեց և հինգի ցուցահանդեսի մասին շատ երկար խոսելու եմ։ Ահա, ասեց, թե հիմա մոտարի ու պատմիր, թե ինչպես ես այս այլանդակությանը հասել։ Իհարկե, այս խոսքը բնավ հուսադրող չէր մինասի համար, արդեն սրտնեղած այդ լռությունը չէր կարող, մենակ իգիթյան էր, քար լռություն էր, մեկ-մեկ փորձում խախտել, ինչ-որ որ բան անհարմար լռություն չլինի, բայց իհարկե դա անպատեհ էր, ոչ ոք չէր էլ պատասխանում, մինչև Մարտիրոս Սարյան նստեց սեղանի մոտ, բոլորը ասենց սրտողած նստեցին, թե ինչ պիտի վարպետն ասի, ասաց, դու իհարկե, հա, ակադեմիական գծանկարները պահանջեց նայել, սա շատ կարևոր է, այն ինչ-որ քիչ առաջ ցույց տվեցի, ահա այդպիսի գծանկարներ, որ համոզվի, որ այսպիսի նկարչություն անելու հետ մեկտեղ արվեստագետը ունի նաև վարպետություն, ակադեմիական լավ կրթություն ստացած, դրանում էլ համոզվեց, ու նստեց ասեց, դու իրավունք ունես անելու են, ինչ ուզում ես անել, դու ամբողջովին կայացած նկարիչ ես։ Այսպես արդեն, այսպես խոր շունչ բոլորի կողմից, հանգստություն կանաչ լույսը կարելի ասել, մինասի առաջ վառվեց, բայց սա դեռևս հալածանքների վերջը չէր, սրա այդ ամեն ինչին կադրադառնամ։ Եվ այսպիսով սկիզբ առավ նաև մեծ բարեկամությունը, այդպես աշակերտի և սանի բարեկամությունը Մինաս Ավետիսյանի և Մարտիրոս Սարյանի միջև։ Ես էջում հիմա նորից չեմ կարդա, ես էջում հրապարակել էի մեր, ովքեր չեն հասցրել կարդալ իվենթում և էջում։ Մարտիրոս Սարյանի ցիտատը խոսքերը նվիրված Մինասին, եթե հետաքրքրում է, կարող եք նայել այդպես էջում կարդալ։ Ահա, ուրեմն կարևոր հաջորդ իրադարձությունը տեղի ունեցավ Մինասի կյանքում 62 թվականին, երբ բացվեց նշանավոր հինգի ցուցահանդեսը, որը ես քիչ առաջ հիշատակեցի։ Դուք հիմա տեսնում եք հինգի ցուցահանդեսի պաստառը, հինգ նկարիչներ էին, Լավինիա Բաշբեուկ-Մելիքյան, Արփենիկ Խափանցյան, Լավինիան նշանավոր Ալեքսանդր Բաշբեուկ-Մելիքյանի դուստրն է, Բաշբեուկների դինաստիայի ներկայացուցիչներից մեկը, ինչու եմ դինաստիա ասում, որովհետև Ալեքսանդր Բաշբեուկ-Մելիքյանի երկու դուստրերը, Զուլեյկան և Լավինյան նկարչուհիներ դարձան, Լավինյայի Զուլեյկայի որդին նկարիչ դարձավ, իրենք մի խոսքով այդպես մինչև հիմա Զուլեյկան ողջ է, Լավինյան արդեն չկա, և եթե չեմ սխալվում, Վազգենի, այսինքն Զուլեյկայի թոռը, ներողություն, Վազգենը իրենց եղբայրն էր, որդին չէր, Ալեքսանդր Բաշբեուկի թոռը, դուստրը նույնպես արվեստի գործունեությամբ է զբաղվում, եթե չեմ սխալ, գալերեաների։ Ահա, Լավինիա Բաշբեուկ-Մելիքյան, Արփենիկ Խափանցյան, Հենրիկ Սիրավյան, Մինաս Ավետիսյան և Ալեքսանդր Գրիգորյան, Ալեքսանդր Գրիգորյանը և Արփենիկ Խափանցյանը ամուսիններ էին։ Ահա իրենք հինգով, ես հիմա իրենց լուսանկարը ցույց տամ խմբակային, իրականացրեցին այն չափազանցրած չեմ լինի ասելու, հրճակավոր ցուցահանդեսը, եկեք սկզբից ցույց տամ, Լավինիա Բաշբեուկ-Մելիքյանն է, իրեն Ֆրիդա Կալո են հայկական անվանում, շատ նման է, Հենրիկ Սիրավյանը, ահա Մինաս Ավետիսյան, սա Հենրիկ Իգիթյանն է, Մինաս Ավետիսյան, Ալեքսանդր Գրիգորյան և Արփենիկ Խափանցյան։ Ահա այս հիգով Իգիթյանի, այսպես ասած, քավորությամբ իրենց անվանում էին շեղված նկարիչների խումբ և շեղված քննադատ։ Ահա այս միասին կազմակերպեցին հինգի ցուցահանդեսը, յուրաքանչյուրը 2-ից 3 տասնյակ նկարով մասնակցեց, ըստ Նարեկ Ավետիսյանի Մինասի որդու վկայության, ես իրենից ճշտեցի, ասեց 40, Մինասը 40-ից ավել գործ է ցուցադրել այս ցուցահանդեսին։ Ես ցույց եմ տալու հիմա ձեզ Մինասի այն ստեղծագործությունները, ջաջուրը ցուցադրվում էր արդեն տեսակ, ահա և այն ստեղծագործությունը, որը գլխավորապես ահա այս սրա մասն էր ասում այլանդակությանը, ինչպես ես հասել։ Ահա և այս նկարն էր, որը մամուլում և քննարկումներում հսկայական աղմուկ բարձրացրեց, և Մինասը հատկապես այս նկարի հետևանքում, որտեվ ես կարդացել եմ այդ հոդվածները, հիմա մեջբերումներ հենց այդ հոդվածներից եմ անելու, 62 թվականին Գարուն ամսագրում իրար հետևից տպագրվեցին երկու հոդվածներ,
հոդվածներ, մեկը ռեալիստ պեյզաժիստ, մեծ մեր նկարիչներից մեկը Բաբկեն Քոլոզյանի ստեղծագործությունն է, անհատականություն թեմղումներ, եւ երկրորդը Ռաֆի Հովանեսյանի, դա ձեր ճանաչած Ռաֆի Հովանեսյանը, չի՞, ձեր ճանաչածը 59 թվականին է ծնվել, այդ ժամանակ ընդամենը 3-4 տարեկան էր։ Ահա արվեստի քննադատ Ռաֆի Հովանեսյանի եւ անհատականություններ եւ մղումներ հոդվածները, որոնցից հիմա մեջբերումներ եմ անելու, ահա հիմնականում խոսակցությունները պատտվում էին հենց այս կնոջ շուրջը, բորդես նկարի շուրջը, էլ ասում էին դիստրոֆիկ, կզակ չունի, միակ կրծքով կերակրում է երեխային եւ այլ եւ այլն, ով է տեսել այդպիսի մայր, բայց ես հիմա ուրիշ մի երկու ուրիշ մեջբերում անեմ այս 5-ի ցուցանդեսի վերաբերյալ ու անդրադառնամ նաեւ այս հոդվածներից մեջբերումների։ Ուրեմն հիմա այս մեջբերում եմ անելու Հենրիկ Իգիցյանից, ասում է նկարչի առաջ ներկա պնակի վրա անխառն հնչող գույներ են, խոսքը նրա մասին է, հենց այդ դեբատների ժամանակակից արվեստի հոսանքներ, նույն ինքնը նաև ֆովիզմ եւ այլ եւ այլն, ահա այդ թեմայի նվիրված հոդված է գրել, դրանից է հատվածս։ Ուրեմն հնչող գույներ եւ հարկավոր է առանց նրանց ուժը սպանելու տրամադրությունը զգացողությունը համապատասխանող ներդաշնակ լուծումների, զուգորդումների եւ բաշխման միջոցով ստիպել, որ զրնգան մաքուր ուժեղ։ Չէ՞ որ բնապատկերի աշխարհագրական ըմբռնումից բացի գոյությունն ունի նաև նրա հուզական գունային կերպարը։ Բացվածքները մի քիչ հետո կտամ, եթե կարիք կա։ Վերջին հաշվով այնքան էլ կարևոր չէ հենց այս տունը, հենց այս սարը, հենց այս սարը նկարելը, կարևորը ընդհանրացված կերպար ստեղծելն է։ Այս կետի վրա ես ուզում եմ ասել, Մինասը իր պեյզաժներում ստեղծել է ջաջուրի իր հայրենիքի, որը անչափ սիրում էր, եւ Հայաստանի ընդհանրացված կերպարը։ Անցյալ դասախոսության ժամանակ մեն նվիրված Մարտիրոս Սարյանին, որը ավարտվեց ու ներկան էր, ես տեսնում եմ կան, ովքեր անցյալ դասախոսության ներկա էին, ավարտվեց անակնկալ այսպես նվերով Ռուզան Սարյանի կողմից էքսկուրսիայով, մեր ժամուկեսած դասախոսությունը 3-4 ժամանոցի վերածվեց, թանգարանով եւ անչափ հետաքրքիր ինֆորմացիայի ստանալով իրենից։ Ահա ինչու ես հիշեցի այս մասին։ Մարտիրոս Սարյանը նույնպես ստեղծել է Հայաստանի ընդհանրացված պորտրետը, Հայաստանի, այսպես ասած, դիմանկարն ու պասպորտը, եթե հանձնագիրը, եթե այդպես կարելի ասել։ Մինասը ելնելով իր համոզմունքներից, ելնելով իր մոտեցումներից, այն մոտավորապես այն ինչ որ քիչ առաջ կարդացի, ստեղծում էր որևէ պեյզաժ նկարելով, նկարում էր ոչ թե տվյալ ծառը, տվյալ տունը, տվյալ ջաջուրը մասնավորապես, այլ ստանում էր, ասենք, նույն այս ջաջուրը ստեղծագործության պարագայում ջաջուրի ընդհանրացված այն իր պատկերացումը, ներողություն, որը ինքը ունեցել է իր մանուկ հասակից։ Մասնավորապես ինքը հիշել է, ասում է, երբ մեր այս պատերազմի տարիներին, երբ փոքրիկ էինք, նստած մեր ծնողները դաշտ էին գնում աշխատելու, մենք նստած սպասում էինք երեխաներով, երբ որ դաշտից տուն կվերադառնան, ու այդ շոկ ժամանակ գյուղացիները, ովքեր մի քիչ գյուղի հետ շփում կամ կապ ունեցել են, կիմանան, գյուղացիները դաշտ գնում են վաղ առավոտյան, մինչև կեսօր հով ժամանակ աշխատելու, գալիս են այդ շոկին հանգստանալու, հետո երեկոյան հովին էլի գնում են աշխատելու։ Ահա փաստորեն իրենց սպասման ժամերը համընկնում էր այդ միջօրեի եղանակի հետ, իսկ Շիրակին, ովքեր ծանոթ են, Շիրակը ահա որ կոնտրաստային եղանակ ունի՝ ցուրտ գիշերներ, զով առավոտներ եւ շատ շոգ եւ չոր ցերեկներ, հատկապես ամառվա մասին է խոսքը։ Եվ ասում է, ահա, երբ նստած արևիտակ սպասում էինք, այդ արևի կիզիս ճառագայթները այնպես էին տաքացնում քարերը, փողոցները եւ այլն, թվում էր ամբողջ ջաջուրը վառվում է։ Ահա, ասում է, Լենինգրադում ես այդ ջերմությունը իմ մեջ պահեցի, Լենինգրադը եղանակը բան է, չէ, խոնավ, սառը, անձրևոտ, ասում է, այդ եղանակ, դա այդ հիշողությունը ինձ տաքացնում էր, եւ արդեն իրեն չեմ մեջբերում, եւ ջաջուրը, որը ըստ էության, ովքեր եղել են ջաջուրում, կվկայեն, եւ Շիրակ աշխարհը ընդհանրապես, էլի եմ ասում, կոնտրաստային չոր, այդ այսքան վառվռուն ու այսքան շքեղ գույներ չունի, ինչպես Մինասն է պատկերել։ Մինասի մոտ այս գույները իր զգացողություններն են եւ իր կարոտը եւ հիշողություններն են, եւ ջաջուրը այս կերպ է իր մեջ մնացել։ Շիրակ աշխարից նաեւ այստեղ առարկայական, եթե կարող ենք նայել, այն հսկա կոնտրաստներն են։ Սառը ստվերները, ես ջաջուրի օրինակով նաեւ ուզում եմ խոսել Մինասի պեյզաժի հանդեպ մոտեցման մասին։ Սառը այդպես մինչև ամեն բջիջը սառացնող այդ ցուրտը, այդ սառը ստվերները եւ կողքին վառվող դեղին կադմինները, կարմիրները եւ այլն, որոնք այդպես եւ ֆովիստական հնչողությունը այդպես սիմֆոնիա են դարձել կտավի վրա, եւ միևնույն ժամանակ հրաշալիորեն փոխանցում են էությունը պեյզաժի եւ Մինասի զգացողությունները տվյալ էությունից։ Ահա մոտավորապես նույնն է ասում Հենրիկ Իգիցյանը, երբ խոսում է, որ ասում է, պետք է ստանալ
հուզական գունային կերպարը եւ ընդհանրացված պատկերը եւ որ պարտադիր չի ստանալ հատկապես հենց այս ծառը, այս քարը, այս տունը կամ այս միջավայրը։ Այս առնչությամբ նաեւ ես հիմա ուզում եմ մեջ բերել Անրի Մատիսին, քիչ առաջ հիշեցինք ֆովիստների, որ զուգահեռներ նաեւ անցկացնեմ Մինասենս կամ Մինասի եւ Անրի Մատիսի ստեղծագործության մեջ։ Ասում է, ես մեծ սեր ունեմ Մատիսին եմ մեջ բերում, մեծ սեր ունեմ մաքուր լուսեղ պայծառ գույների նկատմամբ եւ ես միշտ զարմանում եմ, երբ առանց անհրաժեշտության գեղեցիկ գույները կեղտոտում ու դարձնում են անորոշ։ Հաջորդ միտքը. Նկարը կազմվում է տարբեր գույների մակերեսների համադրումից, որի նպատակը արտահայտչականություն ստեղծելն է։ Մյուս միտքը. Ես այլևս որոշեցի չմտահոգվել նմանության հարցով, այսինքն նմանություն ասելով նկատի ունի նատուրայի վերարտադրումը, բնության վերարտադրումը ստեղծագործության մեջ։ Որևէ առարկա արտանկարելը արդեն չէր հետաքրքրում ինձ։ Ինչու նկարեի խնձորի արտաքին տեսքը, թեկուզ հնարավոր ամենայն ճշգրտությամբ։ Ինչ հոգուտ առարկայի արտանկարից արտանկար, որը բնություն ընձեռում է անսահման քանակությամբ և որ միշտ էլ կարելի ավելի գեղեցիկ պատկերել։ Այլ կերպ ասած, եթե բնությունը նույնը, ի դեպ, Մարտիրոս Սարյանն է այդպիսի մտքեր արտահայտել, որ բնությունը այնքան կատարյալ է եւ այնքան անկրկնելի է, որ իրեն նկարելու եւ ճշգրտությամբ վերարտադրելու փորձերը ըստ էության այդպես զուր աշխատանք են։ Եվ արվեստագետը հիմնականում, խոսքը դասականների մասին չի, դասականները այլ գործիքներ ունեին եւ այլ միջոցներ էին օգտագործում, իհարկե բարձրագույն գործիքներ։ Մենք հիմա բոլորովին չենք խոսում դասական ինչ որ մինուս չենք կպցնում, բան չենք անում։ Բայց ժամանակակից գոնե 20-րդ դարի, 19-րդ դարի կեսերից 20-րդ դարի արվեստագետները փորձում էին բնությունը ճշգրտորեն վերարտադրելու փոխարեն, որոնք կարելի էին իրենցից շատ դարեր առաջ շատ նկարիչներ, փորձում էին արտահայտել այն ընդհանրացվածությունը, այն զգացողությունը, այն միջավայրի անկասի անհատական ընկալումը եւ վերարտադրումը, ամեն մեկը արդեն իհարկե իր անհատականության սկզբունքներով։ Հիմա նորից հիշեմ, մեջբերում եմ Հենրիկ Իգիթյանին։ Դեռևս հին ժամանակներում այնպիսի պրոբլեմները, ինչպիսիներ գույնի եւ գծի ինքնավարությունը, այսինքն ստեղծագործության, ես հիմա տեսնում եմ միջավայր, եթե ես նկարիչ եմ, չէ՞, աուդիտորիա եմ տեսնում։ Եթե ես նույնությամբ վերարտադրում եմ, ես կնկարեմ ճիշտ կոմպոզիցիայով ամեն շարքում, քանի մարդ կա նստած, հնարավորն է պորտրետային նմանությամբ, միջավայրի լույս ու ստվերի ճիշտ վերարտադրությամբ, չէ՞, եւ այլ եւ այլ։ Ինքնավարությունը դա սեփական նկարչի սեփական մոտեցումներից ելնելով, ի սեփական լուծումներ տալն է։ Ահա դեռևս հին ժամանակներում այնպիսի պրոբլեմներն են, պրոբլեմները, ինչպիսին գույնի եւ գծի ինքնավարությունն է։ Դրանց ներդաշնակումը եւ այն ըմբռնումը, թե արվեստը շրջապատող աշխարի հայելային անդրադարձը չէ, արվեստը շրջապատող աշխարի հայելային անդրադարձը չէ։ Փայլում լուծում էին գտել հայ մանրանկարիչների կողմից։ Մինասի եւ հայկական մանրանկարչության աղեր կոնտակտի մասին ես անպայման հիմա քիչ հետո կանդրադառնամ։ Մինաս Ավետիսյանը դարձավ ազգային ավանդույթների բնականոն շարունակողը։ Ահա սա իմ կարծիքով փայլուն ասված միտք է եւ բնորոշում է Մինասի։ Ահա թե ինչու է ես հենց սրանից սկսեցի դասախոսությունը, երբ ասում էի, որ Մինասը դարձավ ժամանակակից արվեստի տենդենցների եւ ազգային ավանդույթների իրար կապողը եւ շարունակողը, որովհետեւ հիմա գանք մի քիչ եկեք անդրադառնանք 5-ի ցուցահանդեսին, դեռ անդրադառնալու ենք հայկական մանրանկարչության մի քանի օրինակ նայենք եւ մի քանի բառ ասեմ այս առնչությամբ։ Դուք հետ հիմա տեսնում եք, այսպես ես ընտրել եմ պարզապես այդպես սիմվոլիկ մի քանի ստեղծագործություն, ժամանակային եւ այլ ոչ մի կապ չունի, որ դուք ընդհանուր առմամբ այդպես ովքեր լավ չեն հիշում, պատկերացում կազմեն։ Աստվածածի նման կան հետ Ադրիանոպոլսի ավետարան, Վենետ պահպանում է Վենետիկում ինվենտարը 877, առանձնապես կարևոր չէ։ Ավետում Տրապիզոնի ավետարան 10-ից 11-րդ դարերով է թվագրվում։ Դժողքի ավերումը Թումա, Թուման Վասպուրականի դպրոցի մեր մեծագույն նկարիչներից մեկն է, ավետարան 1414 թվական։ Վասպուրականի չքնաղ դպրոց, ես էմոցիաներս չեմ կարողանում զսպել Վասպուրականի դպրոցի մասի խոսելիս։ Խաչելություն, Մինաս, Աստվածաշունչ, ի դեպ Մինասի անվան դնելը նույնպես կապում են, շատ ասում են երևի զուգատիպություն է, Մինաս անունով մենք մեծ մանրանկարիչ ենք ունեցել 15-րդ դարի, 1450 թվական։ Եվ Հարություն տերունական պատկերն է, նկարիչը Մելքիսեդեկ, ավետարան 1338 թվական։ Սրա վրա կանգառնենք ու խոսենք մի քանի բառ ասեմ, ինչ նկատի ունի ասելով Հենրիկ Իգիթյանը, երբ խոսում է, որ հին ժամանակներում գույնի ու գծի ինքնավարությունն էին մեր արվեստագետները։ Բանն այն է, որ միջնադարյան հայացքը դա ոչ միայն հայ արվեստում, այլև ընդհանրապես արևմտաեվրոպական, բյուզանդական եւ այլն, միջնադարյան
հայացքով աշխարհը իրական չէր, այլ պայմանական էր, որովհետև կրոնական արդեն, չէ՞, աստվածաշնչյան այդպես մեկնությունից ելնելով, մենք բոլորս ապրում ենք խապուսիկ աշխարհում, որը այն ինչ որ նյութական է եւ առարկայական է, հետեւաբար անցողիկ է, փոշի է, ինչ է, չէ՞, ասում ասում է հողեր հող դարձիր, այդ արտահայտությունը բոլորը հիշում եք, այսինքն երևութական է եւ մարդը պետք է ձգտի ոչ թե նյութին եւ առարկային կապվելու, սա իհարկե քրիստոնեության իդեան չի, սա գալիս է դեռ հինարևելյան կուլտուրաներից, բայց ամեն դեպքում մենք հիմա խոսում ենք միայն միջնադարի մասին, որովհետև Մինասի մասին է դասախոսությունը։ Ահա, ուրեմն երևութական է, հետևաբար մանրանկարները եւ միջնադարյան նկարչությունը ընդհանրապես պատկերվում էր պայմանական միջավայրի մեջ, չկա իրական պեյզաժ, չկա որոշ դեպքերում Անիի դպրոցում օրինակ կամ արդեն ուշ միջնադարում մենք ունենք, որովհետև անցումային ժամանակներ են, տենդենսներ կան եւ այլն, բայց ընդհանուր առմամբ չկա իրական պեյզաժ, չկա դասական այսպես ծառ շենք, տուն, ծաղիկ, ռեալիստական, որովհետև այդ ամեն ինչը անցողիկ է։ Եվ հետևաբար միջնադարյան նկարիչը այլ մոտիվացիայով, այլ կողմից հարցին նայելով, եկել է նրան, որ իսկապես դեֆորմացվել է, ձևափոխել է մարդկային ֆորմաները։ Տեսեք հիմա, որ այսպիսի ֆիգուրաներ էին նկարում, դա չի նշանակում, որ նկարել չգիտեին կամ վարպետություն չունեին։ Պարզապես մարդու մարմինը կարևոր էլի եմ ասում, անցողիկ էր, դրա համար ինքը արժանի չէր պատկերվելու այդպես ամբողջ ռեալիստական, պինդ, քանդակային կամ գծանկարով եւ այլ եւ այլ։ Ահա մեր նկարիչները փաստորեն, էլի եմ ասում, հարցին այլ ճանապարհով, այլ տեսանկյունից մոտենալով մանրանկարիչների մասին է խոսքը։ Նույնպես ըստ Իգիցյանը հենց իրենց մեջ բերում է այդ կոնտեքստում, որ արել են ձևի եւ գույնի ինքնավարություն, եւ դրանով ինքը փաստորեն կապում է այս տեքստով ասածս ժամանակակից ֆորմալիստական, այսինքն նույն ֆորմայից հեռացող սկզբունքները կապում է հայկական մանրանկարչության հետ։ Եվ իսկապես հիմա մանրանկարչությունից դուրս գանք, վերադառնանք 5-ի ցուցահանդեսին, եւ իսկապես Մինա Սավետիսյանը խնդանում էր հայկական մանրանկարչության համար, ինքը շատ է ուսումնասիրել եւ շատ սիրել է, եւ հետագայում քիչ հետո ցույց կտամ նաեւ իր որմնանկարներից 2-3 ստեղծագործություն, որմնանկարներում հատկապես 70-ից 75 թվականներին արված շատ երևում է հատկապես ազգային որմնանկարչության մանրանկարչության ավանդույթները։ Հիմա շարունակեմ, այդպիսով մաքուր արվեստի որպես ազգային գեղարվեստական ոճի այս ըմբռնումը պաշտպանող քննադատական պրակտիկան մենք կարող ենք որակել որպես ազգային ֆորմալիզմ։ Ուրեմն հիմա գամ Գարուն ամսագրի 62 թվականի այդ ասածս երկու հոդվածներին։ Հիշեցնում եմ, մեկը Բաբկեն Քոլոզյանի անհատականություն իսկ մղումները, երկրորդը Ռաֆի Հովանեսյան եւ անհատականությունները եւ մղումները։ Այս հոդվածները տպագրվեցին կողք կողքի։ Ես այդ արխիվներից գտա տարիներ առաջ այդ ժուրնալը, Գարունի այս 62 թվականի համապատասխան համարը։ Կողք կողքի պլյուս մի նյութել կար, քննարկում էր խմբակային, հրավիրված էին եւ ցուցահանդեսին դեմ արտահայտվողներ եւ կողմ արտահայտվողներ, արել էին դիսկուս այդպիսի, որը տպագրվել էր նաեւ Գարունում։ Բայց հիմա ես մեջ բերելու եմ միայն երկու այս հոդվածներից մի քանի մեջբերումներ եմ անելու, որովհետև դրանք նույնպես լավագույնս բնորոշում են եւ ժամանակը, եւ Մինասի ունեցած դերը։ Ես հիմա բերում եմ այն իրադարձությանը, որը քիչ պիտի լիներ։ Ուրեմն Քոլոզյանը նշում է հետեւյալը. ազգային դեմքը կորցնելու առաջ է կանգնած Մինաս Ավետիսյանը։ Հա, ընտրել եմ այն մեջբերումները, որոնք վերաբերում են հենց Մինաս Ավետիսյանին։ Ազգային դեմքը կորցնելու առաջ է կանգնած Մինաս Ավետիսյան։ Նրա որոնումները ունեն որոշ միակողմանիություն, դրանք համարյա թե միշտ էլ ձևի մեկուսացված որոնումներ են ի վնաս բովանդակության։ Ձևի մեկուսացված որոնումներ, այսինքն տեսեք, ֆորմալիզմը վատ հայհոյանք էր ժամանակի նկարիչների համար։ Բոլոր նրանց, ում ուզում էին հատկապես այդպես իշխանական կամ պաշտոնական ժողովներում տեղը նստեցնել եւ վախեցնել, ասում էին իսկ ֆորմալիզմ, ու ֆորմալիզմում մեղադրել են նաեւ Քոչարին, ու էլի Կալենցին են մեղադրել ֆորմալիզմի մեջ, այսինքն բոլոր են նկարիչներին, ովքեր փորձել են ռեալիստական ֆորմաներից դուրս գալ, այդ ֆորմալիզմ պիտակը դամոկլեան սուրի պես կախված էր։ Եվ ահա ձևի մեկուսացված որոնումները, ձևը դա նույն ֆորմանա, չէ՞, մեկուսացված որոնումները ի վնաս բովանդակության։ Ահա այդ ֆորմալիզմի վերաբերյալ ակնարկն է։ Ռաֆի Հովանեսյանը գրում է. «Անհանգիստ նկարիչ է Մինաս Ավետիսյանը, մտածող, ուրեմն և որոնող, համարձակ փորձերի դիմող մի արվեստագետ, որի գործերն առաջին հայացքից կարող են
անսովոր աչքը վիրավորել, շփոթեցնել տարիներ շարունակ ակադեմիկ պլաստիկայով կատարված աշխատանքներին սովոր աչքերին։ Մինա Սավետիսյանի կտավներում համարձակ և ցայտուն գունային հարաբերություններն ու դեֆորմացիան ծավալները կերպավորման, ստեղծագործական մտածելակերպի տրամաբանական արդյունք են, կոնկրետ մտքի և գաղափարի բովանդակության արտահայտություն յուրաքանչյուր դեպքում։ Շարունակում է. Իսկ գեղանկարչությունը նախ և առաջ գործերի լեզվով խոսող արվեստ է, ոչ թե գրականություն։ Զրնգուն կապույտները, ես ուզում եմ համել դուք նկարին զուգահեռ նայեք տեքստը լսելու, զրնգուն կապույտները, որը վառ կարմիրների և հողագույների հարևանությամբ են երևում, ասեսարված են ոչ միայն նրա համար, որ իրենց սառնությամբ տեսքն ուժեղացնեն և ավելի զրնգուն դարձնեն հարևան գունաբծերը, այլ նրա համար, որ իմաստ հաղորդեն գեղանկարչական ստեղծագործությանը։ Եվ ահա, այսպիսի պայմաններում հիմա վերադառնամ արդեն բուն հինգի ցուցահանդեսի նշանակության ու դերին։ Հինգի ցուցահանդեսը, ահա այսպիսի իրավիճակում եւ այս պայմաններում, լինելով իսկական բում, այդպես եւ համամիութենական իրականության մեջ, համասովետական իրականության մեջ եւ այլն, սկիզբ դրեցին մի շատ կարեւոր շրջանի արհայ արվեստի պատմության մեջ, որը կոչվեց 60-80-ականների արվեստ։ Սա իհարկե միայն այս 5 հոգին չէին, էլի նկարիչներ կային, իրենց անվանում են, այսպես ասած, ժարգոնով արվեստագետների շեստիդիսյատնիկներ, ես նույնիսկ հանդիպել եմ 60-ականներ չէ, հիմա մոռացա, հատուկ հայերեն փորձել են այդ տերմինը թարգմանել, բայց անվանում են իրենց հետպես։ Դա 60-80-ականների այն երիտասարդներն էին, երիտասարդ արվեստագետները, որոնք փորձում էին, քիչ առաջ ես այսքան խոսում էի, ազգայինը կապելով ժամանակակից հոսանքների հետ, նոր օդ և նոր ժամանակ բերել հայ արվեստի պատմության մեջ, որը և իրենց ստացվեց։ Եվ ահա իրենց դրածի հիմքի վրա էր, որ հետագայում զարգացան արդեն 80-90-ական թվականների ժամանակակից արվեստի հոսանքները, հաջորդ հետպես բուրըն շարժումը եղավ 88-89 թվականին, առաջին իրենց ակցիաները սկսվեցին, երրորդ հարկ խմբավորումը իր գործունեությունը սկսեց, և հետո բացվեց ՆՓԱԿ-ը և այլ և այլն։ Մի խոսքով, առաջին սկսողները հենց այս 5 հոգին էին, 5-ի ցուցահանդեսներ, և ինչպես Շահեն Խաչատրյանն է նշել իր խոսքում, հիմա արդեն 70 թվականի իր տեքստում, ասում է 50-ականները հայկական գեղանկարչության մեջ իբրև առաջատար դեմք, 50-ական թվականներին հայկական գեղանկարչության մեջ իբրև առաջատար դեմք դեռ կար Մարտիրոս Սարյանը, և նրա կողքին աշխատում էին մի շարք խոշոր վարպետներ։ Այնուհանդերձ, մեր ազգային նկարչության, ինչպես և ամբողջ խորհրդային արվեստը, նահանջ էր ապրում։ Չգնալով ավելի ու ավելի որոշակի էին դառնում, սա 70 թվականին մի ցուցահանդեսի բացման խոսքում ասած տեքստից է։ Գնալով ավելի ու ավելի որոշակի էր դառնում ստեղծագործական ազատության բացակայությունը և միակերպության ճնշիչ ազդեցությունը։ Տևական լճացումն անկասկած ավարտվելու էր պորտկումով, և հենց 60-ականներին ասպարեզ իջած շնորհաշատ նկարիչների մի ամբողջ խումբ արեց դա, նոր անունները բերեցին նոր խոսք, այդ թռիչքի դրոշակակիրը դարձավ Մինա Սավետիսյանը։ Ահա թե ինչ կարևոր իրադարձություն էր հինգի ցուցահանդեսը և ինչքան կարևոր դեր ուներ մասնավորապես Մինասը այս գործում։ Եվ ևս մի մեջբերում անեմ այս ցուցահանդեսի բացումից Շահեն Խաչատրյանից ու շարունակենք։ Սովետական Հայաստանում ապրող նկարիչների համար գլխավորը կերպարվեստի համաշխարային մակարդակի հասնելու ձգտումն է, ինքնաճանաչումը։ Մենք հետ ենք մնացել գեղանկարչական որակով և այդ խնդիրը կարող ենք լուծել ապավինած մեր հինավուրց արվեստին և ժամանակակից արվեստի նվաճումներին։ Կապելով իրար, ովքեր չգիտեն, Շահեն Խաչատրյանը, իրեն երկար կյանք առողջություն, արվեստաբան է, երկար տարիներ, ամենադժվար տարիներին, իդեպ ղեկավարել է ազգային պատկերասրահի 90-ական թվականների մասին է խոսքս, հիմնադիրն է հանդիսանում Սարյանի տուն-թանգարանի, եղել է Սարյանի տուն-թանգարան տնորենը և ավելի ուշ համատեղությամբ ազգային պատկերասրահի, հրաշալի գիտակ է Մարտիրոս Սարյանի ստեղծագործության, Հենրիկ Մինա Սավետիսյանի ստեղծագործության, շատ նվիրված մարդ և ազգասեր մարդ։ Ես հիշում եմ, մինչև հիմա իմ վրա տպավորություն է թողել նկարիչների միության, եթե չեմ սխալում, 15-րդ համագումարի իր ելույթը, ցավոք սրտի, հիմա մեր համագումարները գոնե վերջին տարիներին վերածվել էին ավելի շատ ընտրաշավի, քան այդպես իսկ համագումարները նկարիչների միության, նրա համար են, որ իմի բերվի տվյալ 5 տարին մեկ արվեստի դաշտը Հայաստանի Հանրապետությունում, բայց վերջին տարիներին ընտրաշավի էր վերածվել, հիմա մենք նոր բոլորի կողմից սիրված միության նախագահ ունենք, հուսով ենք արդեն Սուրեն Սաֆարյան
Հովհաննեսյանի օրոք հետ այդպես չի լինի, իրենից չեն փորձի ազատվել, այլ մեկ համագումարներ իրենց նպատակին կծառայեն, բայց ամեն դեպքում, եւ ահա ինչի եմ ես այդ մասին խոսում, հերթական թեժ ընտրական ելույթներն էին, ընդդիմություններ, իշխանություններ, չգիտեմ ինչեր, նույնիսկ բուկլետներ էին տպվել, բաժանվել այդ տարի, ես հիշում եմ, ու ամբյուն բարձրացավ Շահե Խաչատրյանը, այդպես ինքը մի քիչ նենց, ովքեր լսել են ձայնը, շատ սպեցիֆիկ ձայն ունի, ես ցածր նստած ձայն ունի, ու այսպես ձերքերը բան ասեց, դուք մոռացել եք, մենք ինչի համար ենք հավաքվել, մենք հավաքվել ենք արվեստի մասին խոսելու, ու ինքը սկսեց խոսել ազգային արվեստի կարևորության մասին, դա 2007 թվականներ, եթե չեմ սխալվում, ազգային արվեստի կարևորության մասին, ազգային արվեստի, խոսքս խուրջին տրեխի մասին չի, ես միշտ այդպես եմ ասում, խոսքը ազգային մշակույթի, այդպես ինքնազգացողության եւ ինքնաճանաչման մասին է, առանց որի ցանկացած արվեստ ուզում է ինչ ազգի ուզում է պատկանել լինի, իր արյունը կորցնում է, այդպես ասած։ Եվ այդ կոնտակտների մասին խոսեց եւ հրաշալի ընդամենը 15 րոպե տևող իր ելույթի ընթացքում հրաշալի անալիզ արեց ժամանակակից արվեստի ներկայվիճակի խնդիրների թերև դեմ կողմերի մասին։ Մի խոսքով, սա այդպես անդրադարձ, քանի որ իր մասին խոսեցինք Շահեն Խաչատրյանին։ Հիմա վերադառնանք փաստորեն 62 թվականին 5-ից ցուցահանդեսից հետո Մինաս ապրեց եւս 10-13 տարի։ Իր ընդհանուր ստեղծագործական ընթացքը ընդհանրապես տևել է ներառել է ընդամենը 15 տարի։ Ստեղծել է շուրջ 500 կտավ, ստեղծել է, չէ, պահպանվել է շուրջ 500 կտավ, մոտ 300-ը արվել են հրդեհի ժամանակ նշածած 72 թվականի, 71 թվականի, 72 թվականի անցման այդ օրը հրդեհի ժամանակ։ Եվ ընդամենը 15 տարվա մեջ պատկերացրեք այսպիսի հսկա ժառանգություն եւ այսպիսի հսկա գործունեություն։ Դրանից հետո նշածած ցուցանդեսի հետո Մինասի մոտ բուրըն ստեղծագործական շրջան է եղել մինչև վերջ, մինչև 70-ից 75 թվականներին ինքը նաև իրականացրել է բազմաթիվ նկարները, վերջում ենք նայելու, որմնանկարներ, ես հիմա ձեզ ցույց տամ մի քանիսը, երկուսը, մեկը 74 թվականին արված, այդպես իմ կարծիքով իր մեծագույն ստեղծագործություններից մեկն է, ընդհանրապես ոչ միայն որմնանկարների շարքում, այլև ստեղծագործական ժառանգության, Թորոս Ռոսլինի ծնունդը։ Սա Գյումրիի գործարանային ճաշարանում էր եղել, բայց հետագայում ավելի ուշ իտալացի վերականգնողների կողմից վերջին այդպես տարիների ընթացքում վերականգնվեց եւ այժմ պահպանվում է Ջաջուրի Մինասի տուն-թանգարանը։ Թորոս Ռոստինի ծնունդը, ահա այս ստեղծագործությունը, ես հատկապես այս ստեղծագործությունը նկատի ունեի, երբ խոսում էի, որ որմնանկարներում հատկապես Մինասի կապը միջնադարյան ազգային ավանդույթների հետ եւ մշակույթի հետ սերտ կա, ընդ որում զարմանալիորեն որևէ րոպե, որևէ ստեղծագործության մեջ լքած չլինելով ժամանակի զգացողությունը, նոր ժամանակների զգացողությունը եւ ժամանակակից տենդենցներին այդպես իր ժամանակի մեջ մնալու մի խոսքով այդ իր մտածումը։ Բանաստեղծության մեջ նույն ժամանակ ապրում էր Պարուշ Սևակը, որը նույն տիպի մտածող էր, պարզապես նա այն ինչ որ Մինասն անում էր նկարչության մեջ, Սևակն անում էր բանաստեղծության մեջ, էլի 20-րդ դարի հարազատ զավակը իր ռիթմով, իր զգացողությամբ, իր մտածողությամբ, բայց միևնույն ժամանակ մինչև ուղնուցուցը այդպես ազգային մշակույթի մեջ խրված բառի լավագույն առումով։ Ահա, այս որմնանկարը եւ մոտեցումները, քիչ առաջ դուք արդեն պատկերացում ունեք, եւ ֆովիստական մոտեցումները, եւ միևնույն ժամանակ մոտեցնեմ լուծումները, կերպարների, տեսեք ազգային ոչ միայն հագուստերով, հյուսքերով եւ մնացած այդպես ատրիբուտներով, այլեւ ֆիգուրաների ընդհանրապես կառուցումը եւ մշակումը տիպիկ ազգային հրաշալի համադրություն է միջավայրի ֆովիստական լուծման եւ թեմայի եւ ֆիգուրաների եւ ընդհանրապես թեմայից ստեղծագործությունից բխող ինֆորմացիայի խիստ ազգային դինելու։ Իհարկե կենտրոնում այդպես մոր եւ մանկան ֆիգուրան է, առիթը Թորոս Ռոսլինն է, բայց իհարկե այստեղ պատկերված է մոր եւ մանկան ընդհանրացված պատկեր, այնպես ինչպես ինքը ընդհանրապես դիտարկում է իր ստեղծագործությունները, որևէ թեմա նկարելիս դիտել իր ընդհանրացվածության մեջ եւ թեմայի ամբողջականության մեջ։ Եվ ահա այսպես տիպիկ հայկական դիմագծերով նատյուրմորտ աղջիկները, հագուստերով, նատյուրմորտներով եւ բերել է, տեսեք ինչ է արել։ Ֆովիստական մոտեցումն ի՞նչ էր, քիչ առաջ Մատիսին մեջ բերեցի, անխառն գույների, չէ, կամ գույնի հնչողությամբ, գույնի մոտեցմամբ կառուցված ստեղծագործություն, չէ, եթե շատ կարճ ասեմ։ Ինքը այս գույնը բերել է ու դարձրել է ֆովիստական լուծումը խնդրի, դարձրել է ազգային խնդրի լուծում։ Այսինքն, եթե ֆովիստները հարցը լուծում են գույն, մակերես եւ այլն, ինքը տվյալ գույներով ստանում է ազգային միջավայր։
Ահա սա այդ հոյակապ միքսերից մեկն է։ Եվս մի որմնանկար, Հայաստան որմնանկարն է, իրելի ամենանշանավոր որմնանկարներից մեկը, ստեղծված 1973 թվականին, Վահրամաբերդում է պահպանվում, այժմ այդ շենքից, որտեղ նկարված է եղել որմնանկարը, հենց այն միակ մի պատն է մնացել, որի վրա էլ հենց որմնանկարը պատկերված է։ Կան միասիրելի որմնանկարներ արված, ինքը 5 տարի շարունակ ունի շուրջ 6-7 մեծածավալ որմնանկարներ արված, որոնցից մեկը հաստատ գոնե իր ջահանաց աղմուկից ջուլհակագործուհիներ որմնանկարներ, որը Զվարթնոց օդանավակայան բերվեց, մեծ աղմուկ բարձրացավ այն ժամանակ այդ ստեղծագործության շուրջ, դրա համար ենթադրեցի, որ դա շատերը կհիշեն։ Եվ էլի շատ որմնանկարներ, ես պարզապես առանձնացրել եմ այս երկուսը, որովհետև սրանք լավագույն իմ կարծիքով օրինակներն էին խոսելու այն մասին, ինչի մասին խոսեցի։ Վերջին տարիներին ստեղծագործության նաև Մինասը ակտիվորեն զբաղվել է բեմանկարչությամբ։ Ես մի քանի օրինակներ ցույց տամ, հատկապես Արամ Խաչատրյանի Գայանե բալետի ձևավորումները, եւ կինը Գայանե Մամաջանյանը պատմում էր, որ պրեմիերայի ժամանակ Գայանե բալետի, երբ այս ինքը արել էր, սրանք էսքիզներն են իհարկե, որոնք պահպանվում են ազգային պատկերասրահում, սա երկրորդ գործողության էսքիզն է, անընդհատ փոխվում էին դեկորացիաները, ու պատկերացրեք Մինասի էներգետիկայով, Մինասի շնչով, այս հնչող դեկորացիաներով, այդպես անթատ փոփոխությունը, անթատ ռիթմը Արամ Խաչատրյանի երաժշտության հետ, դուք կարող եք պատկերացնել, թե ինչ այդպես ստեղ էքստազի մեջ էր գցել միջավ հանդիսատեսին, ու Գայանեն պատմում է Մամաջանյան կինը, որ ասում է պրեմիերայից հետո դահլիճը հոտնկած ծափահարում Մինաս էր բարձրաձայնում, այսինքն այդտեղ փաստորեն Արամ Խաչատրյանի երկու գիգանտների ստեղծագործություն համատեղ հանդես են եկել եւ ամեն մեկը մյուսին չզիջելով իր թափովը վիթխարիությամբ։ Հաջորդ էսքիզը, սա երրորդ գործողության էսքիզն է, Գայանե բալետի։ Ես հատկապես սրանք եմ ընտրել, որովհետև կարող էի ուրիշ ինքը Ալմաստ օպերան է ձևավորել նաև եւ այլն, բայց այն ինֆորմացիան, որ ես փորձում եմ ձեզ հասցնել եւ այն տեքստը, որ արտաբերում եմ, լավագույնս համադրվում է իմ կարծիքով հենց այս ստեղծագործությունների հետ, այդ նաև զգացողությունը ընկալելու համար, դրա համար հենց սրանք եմ ընտրել։ Ուրեմն 4-րդ գործողությունը, եւ սա այս մեկը բեմանկար է Ալմաստ օպերայի համար։ Կրկնում եմ, սրանք բոլորը էսքիզները պահպանվում են ազգային պատկերասրահում։ Հիմա վերադառնանք, ինչ մնաց, որ ես ձեզ ասեմ։ Եկեք մի քանի, եկեք կենսագրական բաներ ցույց տամ, մի քանի ինֆորմացիաներ պատմեմ, վերադառնանք վերջում կավարտենք ստեղծագործությունները նայելով։ Ուրեմն Մինասի հիմա արդեն վերադառնալու եմ անձնական եւ նաեւ այնպիսի թեմաների, որոնք հանրությանը, այն որ ասեցի, ավտովթարը եւ այլ եւ այլն հանրությանը ամենաշատ հայտնին են եւ ամենաշատն են շատ-շատ դեպքերում հուզում դատելով մեր մեկնաբանությունից, որից եմ սկսեցի դասախոսությունը։ Ուրեմն Մինասը բողոքել է իր ընկերներին վերջին տարիներին, հատկապես անստորագիր նամակներ ստանալու սպառնալիքներով լեցուն։ Մի անգամ, եթե չեմ սխալվում, դա 69 թվականներ, մեխերով այդպես կրակել էին, մեխերով լիցքավորված զենքով կրակել էին Մինասի արվեստանոցի լուսամուտներին։ Բարեբախտաբար չէր տուժել եւ այլն, բայց ինքը, քանի որ տեսեք, ես ասեցի խոսքի սկզբում, ինքը խիստ փափուկ չասեմ, զուսպ համեստ մարդ էր, աշխատում էր շատ այդպես էքսցենտրիկ բաներով մեջ չընկնել, աչքի չընկնել, աշխատում էր շատ այդպես իր անձը նկատելի չդարձնել, չնայած իր ամբողջ, եթե կարելի ասել, այն հզոր էներգիան եւ հզոր տարերքը ինքը ներդրում էր նկարների մեջ, որպես մարդ ինքը հասարակության, ինքը ինչ է ասել, չէ՞ իր նշանավոր խոսքը, իմ խիղճը իմ նկարներն են, եւ ինքը հնարավորին չափ փորձել է հանգիստ, խաղաղ, համեստ կյանքով ապրել։ Պատմում են, Վարուժան է Վարդանյան պատմում, որ իդեպ գիշերակյաց է եղել, ամբողջ ցերեկը շատ ուշ է զարթնել, ամբողջ գիշեր արթուն է եղել, արվեստանոցը բաց, ու անընդհատ իր մոտ հյուրեր են եղել, եւ արտասահմանցիներ, ասենք մտավորականներ, ընկերներ եւ այլն, եկել են, հավաքվել են, խաղացել են շախմատ, խմել են, ընկերուհիներ են բերել եւ այլ եւ այլն, ինքը ասում է եւ ընդունում էր, սրտաբաց էր, դռնաբաց էր, բայց միևնույն ժամանակ համարյա չէր խառնվում, մի անկյունում քաշված նկար էր անում, կամ ինչ-որ բարերով շփվում էր, կամ ինչ-որ բաներ անում, ինքը ակտիվ է լինելով գիզակետում եւ իր փառքի առումով եւ իր ճանաչման առումով եւ այլնի, ինքը միևնույն ժամանակ մեջ այդ ամեն ինչի մեջ չի եղել, ու ինչպես շատ պատկերավոր Վարուժան Վարդանյան նշում է, ասում է գնում էր, գալիս էին, գնում էին եւ այլն, ու ինքը նորից քաշվում էր իր սպիտակ խեցու մեջ, իր
կայանեն, իր երեխաները, իր տունը, իր խաղաղ կյանքը, իր ընտանիքը եւ այլն։ Ահա, եւ այդ իր համար նմանատիպ այդպես սպառնալիքները եւ այլն, հա, իդեպ այդ գիշերակի աստության մասին մի մանրամասն էլ ավելացնեմ, գուցե հետաքրքրի, շատ է սիրել գիշերները միայնակ զբոսնել։ Իսկ երբեմն էլ այդպես կարող էր գիշերով գնալ ընկերներին զարթնացնել, որևէ ընկերոջ զարթնացնել ու գիշերային Երևանով այդպես իրենք շատ երկար կարող էին ման գալ։ Սա ուղղակի այդպես որպես լրացուցիչ ինֆորմացիա։ Եվ իր համար այդպիսի տրամախասիա շատ նուրբ է եղել իր հանդեպ որևէ խնամքի արտահայտման մեջ։ Փարիզ մի անգամ գնացել էր ցուցանդես էր կազմակերպել, պատմում է, ասում է հրաշալի ժողովուրդ են, բանը հրաշալի բարքեր են, այդ ոնց են մարդուն գնահատում, ոնց են վերաբերվում, ու զրուցակիցը հարցնում է ինչի, ասում է նստած ինքը անդադ գլխացավեր է ունեցել, ու իրեն շատ են հիշում, որ երկար այդպես ասում է ջղուտ մատներով անդադ քունքերն է շփում, գլխացավերից տարապել է, ու ասում է նստած ինչ որ ռեստորանում թե ճաշարանում, կարևոր չի, ասում է գլուխս բռնած այդպես տրորել նստած եմ, մեկ էլ սպասավորը մոտեցավ, մսին վատ է զգում, ասել է գլուխս ցավում է, հիմա, ասում է ափսեի վրա մի հատ հավ բերեց, չիմացա ինչ էր, ասում է խմեցի ու հրաշ գլխացավս միանգամից անցավ, հետո պարզվել է, որ դա սովորական ասպիրին է եղել, որը մեր երկրում էլ կար, պարզապես այդ վերաբերմունքն ու խնամքի արտահայտումը, մատուցման ձևը եւ այլը իրեն այնքան էր շոյել ու հուզել, որ այդ դրական էմոցիաներից միանգամից գլխացավը թողել էր։ Իդեպ իրեն շատ նաև այդպես չասեմ կոմպլեքս է ունեցել, շատ ուրشادիր է եղել իր հակ ու կապի եւ հասարակության մեջ իր արտահայտումների առումով, ինչու, որովհետեւ այդ բան է, քանի որ գյուղից էր եւ իր մեջ էլ այդ գեղչկական պարզությունը, մաքրությունը մնացել էր, անդադ կոմպլեքս է ունեցել, որ իրեն կարող են որպես այդպես բան ընդունել, էլի ոչ էլիտայի ներկայացուցիչ եւ այլն, ու անդադ փորձել է ես այն լուսանկարը, որ բացել էի ամենասկզբում, ой ներողություն, այն լուսանկարը, որ ես բացել էի ամենասկզբում, հենց ահա այդպիսի արված իր ընդվորում սիրելի լուսանկարներից մեկն էր, ինքը սիրում էր նկարվել այսպես հագնված ճարմանդներով, ամեն ինչը տեղը եւ այլ եւ այլն, ու մի օր երբ մի միջոցառման է եղել եւ համապատրաստից իրեն բեմ են կանչել, իսկ ինքը ջինսի վերնազգեստով է եղել, դե նկարիչ է, ջինսի վերնազգեստով ներկա է եղել միջոցառումը, բեմը միջոցառմանը բեմը բարձրացել ու դիմացի շարքերից լսել է, թե մի տիկին այն տիկնած դասից, որ այդպես չեմ ուզում բաներ ասել, մի խոսքով մի տիկին հարևան ընկերուհուն ականջին ասել է, սենց բան այլով հով հարշարժելով, գյուղացի էր, գյուղացի էր մնաց, ականջին հասել էր ու խորը խոցվել էր, ասենք ավելի այդ հարցի վերաբերյալ ավելի ազատ մոտեցում ունեցող մարդը ընդհանրապես չեր էլ ուշադրություն դարձնի, ինքը շատ խորը խոցվել էր ու Վարուժան է Վարդանյան պատմում, որ ասում է մի քանի օր շարունակ գլխից դուրս չէր գալի, ու անդադ ասում է ինձ հետ փորձում էր այդ թեման քննարկել ու արդարանում էր, բայց ախր ես պատրաստ չէի, ես գիտեմ թե ինչպես պետք է հակնվել միջոցառում, ես գիտեմ ինչպես ինձ պետք է պահել, ասում է վերջի վերջո ես ասացի, որ չարացած ու ծերացած տիկնած բաներին կարծիքներին պետք չի ուշադրություն դարձնել, դու եւ այլն եւ այլն, մի խոսքով ահա այդպիսի նուրբ ու համեստ մարդ, ես ինչու եմ ես սրանք պատմում, էլի հիշեմ հետաքրքիր բաներ կպատմեմ, բայց իր համար այդ անստորագիր նամակները, սովետի սովետ պատերազմ տեսած մարդ եւ այլ եւ այլն ծանր բեռ էին, եւ դրա համար էր, որ ինքը եւ ձգտում էր ժողովրդականի կոչման, եւ միևնույն ժամանակ Հակոբ Անանիկյանից վիրավորվել էր այդ միջնորդությունն անելու համար, եւ ահա հերթական անգամ, երբ այդ մեխերի կրակելուց հետո գործ հարուցվեց եւ կա պահպանված արխիվներում, կա պահպանված եզրակացություն, որ Մինա Սավետիսյանը բան է, ես ասում է, որ ինքը թշնամիներ չունի, իսկապես որևէ նույնիսկ ընդգծված թշնամիներ չի ունեցել, ինքը նշել ցուցմունք է տվել, որ թշնամիներ չունի, ոչ մեկից ոչ մի բողոք չունի, որ ինքը չգիտի թե ինչ կարող էր դալնել եւ այլն, եւ հանցակազմի բացակայության պատճառով գործը կարճվել է։ Դրանից հետո արդեն խոսքը 71 թվականի դեկտեմբերի 31-ի մասին է, ուրեմն Մինասը այդ ապրումներից, այդ ցնցումներից եւ այլն, որովհետեւ շատ ծանր էր տանում, որոշում է ջաջուր գնալ հայրական տուն եւ այդտեղ նոր տարին անցկացնել ընկերների հետ,
Հետը սա Հենրիկի Գիցյանն է, սա դեղ Աշոտն է, Աշոտ Հովանեսյանը։ 60-80-ականների, այդ նույն դիսերտնիկների եւս մի ականավոր ներկայացուցիչ, հոյակապ նկարիչ, ազգային պատկերասրահում եւ ժամանակակից արվեստի թանգարանում իր գործերը կարող եք տեսնել։ Ուրեմն Աշոտ գնում են, քեֆ են անում, ուրախանում են, լավ տրամադրություն, բան վերջը որոշում են Փարաջանովի մոտիվներով ֆոտո այդպես անել, լուսանկարվել, ահա այս լուսանկարի մասին է խոսքը։ Եվ ահա սա եւի շեդևր լուսանկար է, ես անթատ այդպես անդրադառնում եմ սրան, երբեմն բացում եմ, նայում եմ եւ այլն։ Իրար շատ նմանվել են, իսկական իսկ մի խոսքով Փարաջանովի կոլորիտը ստացել են։ Մի խոսքով այսպես հավես քեֆ ու մեկ էլ առավոտյան զա Երևանից մարդ է գալիս ու լուր են հասցնում, որ արվեստանոցը այրվել է։ Ուրեմն արվեստանոցի ֆոտոն ձեզ ցույց տամ, ահա սա հրդեհից հետո է արվեստանոցի վիճակը։ Սա 72 թվականի հունվարի 1-ին արված լուսանկար է, ինքը հենց լսեց այդ դեպքը, անմիջապես Երևան հասավ բնականաբար, ու իր իսկ բարերով հետո որ պատմել է, ասում է, եւ Գայանեն էլ նույնպես վկայում է կինը, ասում է, զգան այնպեսի տպավորություն էր, որ կխելագարվի, ինքը պարզապես դրանից հետո չի կարողանա ապրել։ Իր այն ամեն ինչը, ինչ ինքը համեստորեն պահում էր հասարակությունից ու ներդրել էր ստեղծագործության մեջ, շուրջ 300 կտավ, ընդ որում ցուցմունքում հետո, երբ գործը հարուցվել է հերթական, ինքը ցուցմունքում գրել է, որ ջաջուր գնալուց առաջ ես ընտրեցի մոտ 20 կտավ, որը պետք է Փարիզ ցուցահանդեսի ուղարկեի, ու հատկապես ափսոսում եմ հիմա այդ 20 կտավների համար։ Բան ամբողջ ինչ կար արվեստանոցում այրվել էր, արխիվները, իր ամբողջ օրագրերը, գրական ժառանգությունը։ Ես պատկերացնում եմ, եթե մենք հիմա ունենայինք այդ ամեն ինչը պահպանված, իր այդ նյութերը, ինչ մեծ հարստության տեր կլինեինք։ Եվ ահա 300 ստեղծագործություն, որ դա, չգիտեմ, հսկայական ովքեր կարող են պատկերացնել, հսկայական թիվ է ու ինչ ահռելի կորուստ իսկապես նկարչի համար։ Եվ ահա պատմում են, որ այդ օրերին արվեստանոցի դուռը, ինչպես հերու բոլորի տներից, ինչպես հանգուցյալներ ունեցող մարդկանց տներում է լինում, դուռը բաց էր ու բոլորը գնում էին, գալիս էին, ցավակցում էին, բան, ու օրեր շարունակ մինաստ այդպես լռության մեջ նստած գլխարվեստանոցում առանց բառ այդպես արտաբերելու իր սուքն է սկացել, մինչև իր մոտ եկել է վարպետ Գևորգը Քարտաշ, դա այն նույն Շահի Խաչատրյանի հայրն է, որից քիչ առաջ մեջբերումներ կարդացի, Սփյուռքահայ Հալեպից եկած վարպետ Գևորգը, որի պորտրետը նկարել է Մինասը, ու եկել է այդպես ուսին խփելով, հայրաբար կշտամբել է ու ասել է՝ տղամարդ ես, ոտը ձեռը տեղը, հենց այդպես ուղիղ էլ մեջբերում եմ, վերկաց, քեզ հավաքիր ու սկսիր նկարել։ Դրանից հետո ուշքի է գալիս, նորից արվեստանոցի դուռը փակում է ու սկսում է ստեղծագործել։ Գործի այդպես հանգամանքներում, երբ նշվում է, ինքը նշել է, որ ասում են, բանը, գուցե ամփոփություն է, ասում է, չեր կարող ամփոփություն լինել, որովհետև ես ծխող չեմ, նույնիսկ չի ծխել։ Ես ծխող չեմ եւ իմ արվեստանցում ոչ մի էլեկտրական սարքավորում չկա։ Ես չեմ կարող, չէի կարող ամփոփություն թույլ տալ, ասենք ինչ որ մի բան միացած թողել կամ սիգարետ հանգցրած չլինել եւ այլն։ Եվ այդպես էլի նույն կերպ հարցրել են, ունես մարդում, կասկածում ես եւ այլն։ Չէ, ես ոչ մեկի չունեմ։ Իր մահից հետո այդ շշուկներում, այսպես ասած, նշում էին, որ բան կա, ինքը բաներ գիտեր, որ չհասցրեց ասել, որովհետև բաներ, զգուշավոր մարդ էր, գուցե այդպիսի բաներ կա, գուցե ենթադրում են ընդհանրապես իր ընկերները, չգիտեմ, բայց նույն կերպ ընդել է, գուցե ելնելով իր ելի զգուշավորությունից, որ ոչ մի թշնամի չունի, ոչ մեկից բողոք չունի, ոչ մեկի վրա չի կասկածում, բայց միևնույն ժամանակ արվեստանցը իր ամփոփության հետևանքը այդ հրդեհը լինել չէր կարող։ Եվ ելի հերթական անգամ, ելի նույն հարցակազմի բացակայության պատճառով գործը կարճվում է։ Սա արդեն 72 թվականը։ Դրանից հետո արդեն Մինասը իհարկե ակտիվ շարունակում է ստեղծագործել։ Ես հիմա ձեզ ցույց տամ, ահա մի լուսանկար, պաշտում եմ այս լուսանկարը, Թորոս Ռոսլինի որմնանկարի վրա աշխատելիս, սա 74 թվականին արված որմնանկար է, լուսանկար է, շատ միջավայրը եւ այլն է, իսկական մինասական միջավայրով այդպես ստացված հրաշալի ցավոք հեղինակին, չգիտեմ ով է նկարել։ Ահա երբ 75 թվականի փետրվարի 16-ին տեղի է ունենում այս ողբերգական իրադարձությունը։ Տեսեք, ես 3 եպնյութը պատրաստում էի, այդպես քննարկում էինք, արդյոք այդ հարցը, Մինասի մահվան առեղծվածը, մինչև հիմա, որը հարցական է մնացել, իդեպ շատ ու շատ էլի նույն կերպ, ինչպես այն ժամանակ, կան մարդիկ, որոնք հավատում են, որ իրենց սպանել են, կան իր ընկերները, ժամանակակիցները, մտավորականություն եւ այլն համարում են, որ դա սպանություն չի եղել։ Իդեպ հետաքրքիր զուգադի
հանդիպությամբ նույն, այդպես մի քանի տարվա ընթացքում երյակ այդպես 3 մահ եղավ այն ժամանակ, Պարուշ Սևակը, Մինա Սավետիսյանը եւ Մուշեղ Գալշոյանը։ Ուրեմն Մինասի հանգամանքների մասին կխոսենք, Սևակինը գիտեք, ինքը մի բան էր, մեքենա վարել չիմանալով, վատ եղանակին եւ այլն։ Մուշեղ Գալշոյանը արտարուց այդպես շատ կարծես արկածով հեռացավ, որ սանելու ժամանակ պատահաբար ինքն իրեն վնասել էր ու այդպես մահացավ, արձակագիր Մուշեղ Գալշոյանի մասին է խոսքը։ Երեք դեպքերն էլ միևնույն ժամանակ եւ կարծես թե ամեն մեկն ունի իր բնականոն բացատրությունը, եւ միևնույն ժամանակ ինչ որ հարցականներ շատ կան, այնպիսի հանգամանքներ են, որ կարծես այնպես չի, որ մարդը հիվանդացավ, բոլորի աչքի առաջ իր բնական մահով մահացավ։ Եւ հետո Մինասի պարագայում այսպիսի սիտուացիա է, հրավիրված է եղել օպերա, դուրս է եկել, գնացել է օպերա միջոցառման մասնակցելու, օպերայի միջոցառումից հետո ընդ որում պրեմիերա չի եղել, բայց կարևոր է եղել իր ներկայությունը, որովհետև կարևոր մարդիկ էին գալու, հյուրեր էին գալու, որոնց հետ ինքը պիտի շփվեր, եւ ենթադրա պետք է ծրագրվում էր այդ միջոցառումից հետո, որ պիտի բանկետ լիներ, եւ ինքը բանկետի հյուրերի ցանկումներ առված ինքը պիտի գնար հետո բանկետին։ Հանկարծ որոշում է միջոցառումից հետո բանկետին չմասնակցել, դուրս է գալիս ու որոշում է քայլելով Տերյան փողոցով գնալ դեպի իր տուն։ Ու հիմա, եթե դա սպանություն էր, սպանությունը ծրագրողները կիմանային, որ ինքը բանկետի է գնալու, ինչու պիտի հենց այդ պահին մեքենան հայտնվել իր ճանապարհին։ Բայց միևնույն ժամանակ, մի խոսքով դուրս է գալիս, մեքենայի ղեկին Ժորա Սեդրակյան անունով մի վարորդ տարիքով, Ժիգուլի մեքենայով պարզվում է ունի էպիլեպսիա խնդիրներ, մի խոսքով առողջական, ղեկի վրա վատանում է ու մեքենան կորցնում է կառավարումը, ու մայթի վրա, ազատ ապահով մայթի վրա Մինասը հանգիստ օրինապահ քաղաքացի, փողոցով չի քայլել, արգելված տեղով չի քայլել, մայթի վրա Մինասին այդպես սեղմում է պատին ու սարսափելի վնասվածքներով հասցնում են հիվանդանոց փետրվարի 16-ին։ Ահա, եւ մի կողմից զարմանալի, ասում են, որ ես էլ ինքս էլ համոզված եմ, որ զուգադիպություններ չեն լինում, բայց մյուս կողմից էլ ու մինչև հիմա այդ հարցը թվում է, թե ժամանակներ անցան, սովետը վաղուց չկա եւ այլն, պիտի բացահայտվածներ, եթե դա սպանություն էր, ինչու մինչև հիմա բացահայտված չի, ինչու մինչև հիմա, չգիտեմ, բաներ կան, որ մենք երբեք չենք իմանա ու երբեք էլ ժողովուրդը չի իմանում այն ամենի նրբությունները, ինչ տեղի է ունենում իրականում որոշակի տեղերում։ Մի խոսքով, Մինասին տեղափոխեցին հիվանդանոց, Մինասը ապրեց դրանից հետո մեկ շաբաթ գիտակցության մեջ, շատ տեղերում կարող է հանդիպել գիտակցության չգալով մահացավ, Մինասը գիտակցության մեջ է եղել, Մոսկվայից բժիշկ են հրավիրել, որը եկել է, ասել է, որ շատ լավ է Մինասի մոտ ամեն ինչ, Մինասը կերել է, հիմա շփվել է բոլորի հետ, բժիշկը հավաստիացրել է Գայանեին, որ ամեն ինչ լավ է, ամեն ինչ կարգին է, գնացել է, ու երբ բոլորը գիտեն արդեն, որ Մինասի հետ ամեն ինչ լավ է, լավն է հետ գալիս եւ այլն, հա, դրանից առաջ մեկ էլ բան է, Գայանեին մահանալուց մի երկու ժամ առաջ ջուր է ուզել Գայանեից, Գայանեն ասու պատմել է, հետո դուրս եկել, միջանցքում է պատմել, ասում է ինքը ինձ փաստորեն հրաժեշտ տվեց, որովհետև ասում է բան արեցի, ջուր ուզեց, ու երբ շրջվեցի ծորակի կողմը, որ ջուր բերեմ, մի պահ իր հայացքից նենց ուժեղ էր հայացքը, որ զգացի ու շուռ եկա, ասում է ագահորեն նայում էր դեմքի սմանրամասներին, մարմնից, կարծես ուզում էր մտապահել այդ իմ հետ կապված ամեն ինչ իր հիշողության մեջ, ու հետո ես ասում է գնացի կողքը, ջուրը տվեցի, նստեցի, սկսեց խոսել ինձ հետ, ջուրը չխմեց, սկսեց երկար պատմել, թե ինչքան այն սիրում, թե ինչքան դժվար պիտի լինի իր համար ինձանից հեռանալը, ինչ պիտի անեմ ես իրենց հետո, ու ասում է ինչու համար ինքը այսքան ժամանակ, փաստորեն դա Մինասի ուշացած սիրո խոստովանություններ, իդեպ Մինասը Գայանեին ամուսնություն է արել ծանոթությունից ընդամենը 2 ժամ հետո, երբ պատկերասրահում էր Մինասը, Գայանեն էլ, որը նկարչուհի էր, գալիս էր կոպիաներ անելու եւ այլն, Մինասը մի քանի անգամ տեսել էր, հավանել էր, այդ օրը որոշում է մոտենա, մոտենում է առանց ներկայանալու, սկսում է խոսել, շփվել եւ այլն, ասում է 1-1.5 ժամ իրեն զրույցից, ասում է ինձ, ասեց ոտքի կանգնիր, ոտքի կանգնեցի, ասեց դու են աղջիկն ես, որին ես երազում եմ ու որին միշտ երազել եմ, ու ամուսնության առաջարկություն է անում, հետո նոր ինքը ներկայանում է, որ ինքը Մինա Սավետիսյանն է, արդեն այդ ժամանակ Լենինգրադից եկած ու արդեն այդ բաները աղմկալից ցուցահանդեսներին մասնակցած նկարիչ։ Մի խոսքով, ահա հանկարծակի այդպես Մինասի վիճակը վատանում է, այստեղ էլի ես լսել եմ խոսակցություններ, որ մի բան արեցին հիվանդանոցում, բայց միևնույն ժամանակ երևի բոլորդ գիտեք, որ շատ անգամ
անգամ այդպես հիվանդների ցաներ հիվանդների պարագայում վերջին մի քանի օրը միանգամից այդպես լավ զգալու հետ գալու այդպես վիճակ է լինում ու մեկ էլ միանգամից վիճակի վատթարացում այնպես որ այս դեպքում էլ հակասական ինչ որ բաներ է ամեն դեպքում մի խոսքով Մինասի Վաղճյանը իրականում այդպես ռումբի դեր կատարեց ես հիմա ձեզ ցույց տամ ռումբի պատյունի պես էր վերջին լուսանկարն է սա Մինասի արված 75 թվականին։ Ուրեմն Հայաստան հայ մտավորականության համար, որովհետև ինձ համար ես Մինասյանը գիտեք երբեմն առաջի անգամ լսել, երբ երեխա էի, այն 90-ական թվականներին, մութ տարիներին խաչբառներով բոլորս երևի ժամանակ էինք մոմի լույսի տակ եւ այլն կարդալով խաչբառներով, խաչբառ էինք լուծում ու մեր մի հարևան հողագործ մարդ, որը ընդհանրապես ոչ մի կապ չունի արվեստի հետ, ոչ մի առնչություն, նկարչի անուն, չեմ հիշում ես ոնց էր ձևակերպված, ասեց Մինա Սավետիսյան։ Երևի այդպիսի ճանաչում երեք նկարիչ ունի, որ լայն հանրության շրջանում նույնիսկ արվեստով չհետաքրվող մարդկանց հայ նկարիչներից։ Դա Մինա Սավետիսյանն է, դա Մարտիրոս Սարյանն է եւ դա Հովհանես Այվազովսկին է։ Վերջերս բարեբախտաբար նաեւ Սուրենյանցին են ավելի ու ավելի շատ ճանաչում, շրջանառվում է եւ այլ եւ այլն։ Մի խոսքով, ահա այդպիսի ճանաչում ուներ Մինասը եւ Մինասի մահվանդուրը կարող եք պատկերացնել ինչ ազդեցություններ։ Եվ ինչպես պատկերավոր էլի Վարուժան Վարդանյանն է նկարագրում, ասում է, ես մոտեցա, այդպես բետոնե, այդպես այդ պատիվանը կամար կար, որ պիտի իրենց բակ մտնեինք, կամարի տակ այսպես փորձեմ ոչ իհարկե երևի ճշտորեն չմեջ բերեմ, ասում է, այդ կամարի տակ հայացքը սկսեցի կամարին, հետո տեսա հավաքված են ընկերները, Ռոբերտ Էլիբեկյանն եմ հիշում, որ ձերքերը այդպես ափով, ափերով դեմքը ծածկած երեխայի պես լացեր լինում ու քչփչում էին, հավաքված ընկերները խոսում էին ու ասում է, արդեն այդ օրից սկսվեց հյուսվել լեգենդը Մինասի մասին։ Ահա այդ լեգենդներ, որ եւ զանազան թերու դեմ կարծիքներով եւ արդ եւ ճիշտ եւ ոչ ճիշտ եւ այլն հյուսվեց այն լեգենդը, որը այն սիրուն լեգենդը, որը բոլորը շատ լավա որ կա, որովհետեւ ես էլ եմ ասում, ես շատ կուզեի, որ ամեն նկարչի հետ կապված այդպիսի մի հեքիաթային լավ ու առումով լեգենդ կապվածներ, բայց արդեն այդ պահից սկսվեց այդ խոսակցությունները, որոնք փաստորեն 75 թվից մինչեւ այսօր քանի տարի անցել, չեն դադարում մինչեւ օրս։ Եվ մինչև հիմա, ինչպես իր մահվան այդ հաջորդ օրը հոգեհանգստյան արարողության օրը եւ տարի արդեն տասնամյակներ հետո, նույն կերպ մարդիկ նույն հարցերի առաջ են եւ նույն սիտուացիաների առաջ են։ Իր մահից ընդամենը 2 տարի հետո իր փողոցով անուն անվանակոչվեց Երևանում, Քանաքեռ Զեյթուն համայնքում է այդ փողոցը, Մինա Սավետիսյանի փողոցը, որը նախկինում չեմ էլ հիմա կարող ասել, այն ժամանակվա Երևանի քաղաքապետարանը մոտ չէ 27 փողոց միանգամից անվանակոչեցին անունների եւ ընդամենը փաստորեն իր մահից 2 տարի առաջ իր անունով նաեւ Մինասի անունը նաեւ մի փողոց անունով նաեւ մի փողոց անվանակոչեցին։ Այդ 70 թվականին դեռ լույս էր տեսել Հենրիկ Իգիցյանի Մինա Սավետիսյան շքեղ ալբոմը Մոսկվայում, մյուս ալբոմի մասին արդեն ասեցի, Մինասը ջաջորուց էլ հրաշալի ալբոմ է։ Էլ իհարկե մյուս հոդվածներ, վավերագրական ֆիլմեր, հայ ֆիլմը լույս ընծայեց, հետա վավերագրական մի հրաշալի ֆիլմ, ցուցահանդեսներ եւ այլն, եւ Մինասը փաստորեն իր այն փառքը, որ արդեն ուներ իր կենթանության օրոք, իրեն ոչ մի վարկյան չլքեց մինչեւ այսօր։ Եվ ես այն ինչ ասեցի դասախոսության սկզբին, երբ խոսում էի այն մասին, հիմա նկարներն ենք նայելու, երբ ես շատ եմ ուզում, ես երազում եմ, ընդհանրապես խոսքը միայն իհարկե այս պահին Մինասի մասին չի, ես երազում եմ, որ Այվազովսկուն նաև ճանաչեն այնպես ամբողջովին, քան իր մասին պատկերացումներն են։ Դեպ մեր հաջորդ դասախոսությունը եկող Կիրակի հենց Այվազովսկուն է նվիրված լինելու։ Եվ որովհետև նկարիչներ ունենք Վարպետ Սարյանին, մենք երբեմն մեր մեծ սիրով հանրության մասին են խոսքս, մենք կլիշեներ ենք տալիս նկարիչների եւ պաշտում ենք, այդ կուրք ենք դարձնում, պաշտում ենք, լավ, շատ լավա որ նկարիչներին պաշտում ենք, բայց երբեմն իրենց այդ կլիշեներ տալը եւ պաշտամունքը խանգարում է իրենց իրական ճանաչելու։ Իսկ յուրաքանչյուր նկարիչ, ես դա ձեզ վստահեցնում եմ, երազում է, որ իր արվեստը իր տեղը գտնի արվեստի պատմության մեջ եւ երազում է, որ իրապես գնահատված եւ հասկացված լինի։ Այ մեր դասախոսությունների գլխավոր նպատակը, մենք մեր առաջիկա շրջանում ավելի շատ հայ արվեստին նվիրված դասախոսություններ ենք անելու, գլխավոր նպատակն այն է, որ սիրված նկարիչներին մենք ուրիշ կողմից նայենք, նոր կողմից բացահայտենք, նոր կողմից ճանաչենք։
Հիմա մի մասի նկարները նայենք, ինձ այ արդեն պահը հասունացավ, ես ուզում եմ այ այն ինչ որ արդեն ասեցի, ֆովիզմի մասին, մանրանկարչության մասին, Հայաստանում իրավիճակի մասին, սոցրեալիզմի մասին, իր կերպարի մասին եւ այլն, այդ բոլորը մեկ ամբողջի մեջ ամփոփելով եւ արդեն ուղղելով դեպի ստեղծագործություն զգալով, ես ուզում եմ ստեղծագործությունները նայենք։ Աղջիկը լուսամուտի մոտ ստեղծագործությունը, սա մի քիչ ավելի ուշարված են, ջաջուրից եւ այլից հետո է, երբ մինասը փորձում էր իրեն արդեն տեսնում է ջաջուրի այդ կոլորիտի մեջ ու ինքը փորձում էր նոր այնպես ինչպես մի դերասան մի մեծ դեր է խաղում ու ամբողջ կյանքում, ասենք Աշոտ Ադամյանը Թորիկի դերից, որ այդպես էլ անթադ իրեն խեղճը ինչ խաղաց, իրեն անթադ բան են, չէ, այդ կերպարի մեջ են տեսնում եւ այդպիսի շատ դեպքեր կան, երբ նկարիչ դերասանները նեղվում են այդ դերը եւ որպես կանոն իդեպ նույնը երկիչների պարագայում է կամ արվեստագետների իրենց ամենասիրված ու ճանաչված գործերն իրենք չեն սիրում, հենց այդ պատճառով Մարկեսը 100 տարվա մենությունը տանել չէր կարողանում։ Չնայած դա իր մեծագույն գործերից մեկն է։ Կամ Պուգաչովան, մի անգամ ասեց, ես ատում եմ բանը, միլիոն ալիխրոս գործը, որովհետև իրեն ամենաշատ ճանաչում վերած գործերից եւ այլ։ Ես հիմա այդ ինչու հիշեցի։ Մինասը փորձում էր էլի ժամանակակիցների վկայությամբ դուրս գալ են կոլորիտից, որը իր ամենավառ շրջանի կոլորիտներ, ջաջուրի, ծնողքի եւ այլնի եւ այլնի։ Եվ փորձում էր նոր լուծումներ գտնել այս աղջիկը լուսամուտի մոտ կամ աղջիկը թաշկինակով։ Եվ ամենաշատ քննադատության այդ առումով արժանանում էր հենց Հենրիկ Իգիցյանի կողմից, որն ասում էր, քեզ կորցնում ես, վերադարձի, ուր են քո այն հնչեղ մաքուր գույները, ուր է քո այն մոտեցումը, կենսունակությունը։ Եվ իհարկե իր անձնական տրամադրությունները անշուշտ այստեղ էլի դեր ունեին, ահա սա այդ ստեղծագործություններից մեկն էր, մոխրագույներով եւ այլն փորձում էր հնչողությունը պակասեցնել։ Բնանկար Խաչքարով 74 թվական, սա իր ամենանշանավոր բնանկարներից մեկն է, Խաչքարով բնանկարը կանացի ֆիգուրաներով, եթե նկատեցիք եւ եթե հիշում եք, Թորոս Ռոսլինի եւ Հայաստան որմնանկարի միջավայրերը, հատկապես Հայաստան որմնանկարի, լուծված են նույնիս մոտեցումներով։ Սա ահա թաշկինակով աղջիկը, որի մասին քիչ առաջ խոսեցի, այս նկարի մասին Իգիցյանը ինչ ասես, իրեն ասում էր փոխի, որովհետև ընդ որում ինչ Վարուժան Վարդանյանն է վկայում, պատմում, ասում է, դնում էր իր պրիվիչնե, այդպես ասած, իրեն սովոր զգացողության վառ այդ իրեն մինասական գույներով նկարում էր, ու մեկ է սկսում էր, ասում է, ձեռքի տակից պիտի նկարը փախցնեիր, մեկ է սկսում էր աշխատել, կեղտոտել, ինչ որ մոխրագույններ ավելացնել, ինչ որ արծաթներ ավելացնել, նստեցնել, ինքը փորձում էր ավելի նոր փուլ մտնել, այդպես ասած, բայց նկարիչը նոր փուլ կմտնի, երբ որ նախ առաջ իր սիրտը, չէ՞, դա կասի, իր զգացողությամբ կլինի։ Իսկ ահա այդպիսի փորձերից մեկն է, ահա այս ստեղծագործությունը, իմ կարծիքով լավ ստեղծագործություն, բայց իր ժամանակակիցները եւ իրեն ճանաչողները չէին ընկալում։ Շեդևրներից մեկը իր ինքնանկար 1960 թվականին արված, իր սիրելի ջաջուրի ֆոնին ինքնանկար արվեստանոցում, եւս մեկ ինքնանկար Շեցախկով, այստեղ ինձ թվում է ինքը Ալբրեխտ Ծյուրերին է հիշել, ովքեր հիշում են գերմանացի հյուսիսային վերածնունդի ներկայացուցիչ գերմանացի Ալբրեխտ Ծյուրերը, որը նշանավոր է իր ինքնանկարների շարքով, իրեն նվիրված լեկցիա արել ենք, ու դրանցից մի քանիսը սիմվոլիկ այդպես փշե ծաղիկ է ձեռքին բռնած, ու որ Ծյուրեր ասում ենք, միանգամից առաջին այդ փշե ծաղկով ինքնանկարն ենք հիշում։ Ես որևէ ինֆորմացիայի չեմ հանդիպել այս նկարի առնչությամբ, որ ինքը Ծյուրերին հիշած լինի, բայց չգիտես ինչու զգացողությամբ այդպիսի զգացողությունն է, որ ինքը Ծյուրերին է հիշել։ Խնոցի 1964 թվական ազգային պատկերասրահում է պահպանվում։ Ծնողքը ստեղծագործությունը կամ ծնողները, տարբեր աղբյուրներում այդ երկու տարբերակներն էլ կա։ 62 թվական, էլի իր ամենավառ շրջանի, վառ ոչ միայն գունային առումով, այլ իր ստեղծագործական ամենավառ շրջանի գործերից է, եւ ինչպես ջաջուրը, իր ստեղծագործության այցեքարտերից մեկն է։ Պահպանվում է ժամանակակից արվեստի թանգարանում, հուսով եմ էքսպոզիցիայում։ Հայկական նատյուրմորթ 1972 թվական, տեսեք, եկեք մի փոքր անալիզ անենք, որ համել իր էվոլյուցիան տեսնեք։ 1962 թվականի գործ եւ 1972 թվականի գործ, արտաքուստ կարծես թե նույն գույներն են, չէ՞, վառվռուն բան, բայց այն ինչ որ Ռաֆի Հովանեսյանն նշել էր, այն հողագույնների հանգստացնելով կամ բելիլաների, նույն ինքնասպիտակների հանգստացնելով, այստեղ արդեն մի տեսակ կարծես մարդը իր վառ երիտասարդությունից ոտք դրած լինի մի քիչ ավելի հասուն շրջան, այդպիսի զգացողություն, էմոցիաներն ավելի նստած են, ավելի հանդարտ են, միջավայրի նույն ընկալումն է, բայց էմոցիաներն արդեն ավելի հանգիստ են ու ավելի
ավելի այդպես հնչեղ չեն։ Հիշողություն, իր ամենանշանավորելի գործերից մեկն է 1973 թվական։ Ահա այսպիսի կանացի կերպարների մասին էի խոսում, երբ նկարանային նկարագրեցի ու ասում էի, որ ինքը ամբողջ կյանքում այդ կերպարը նկարեց։ Դալուկ, այդպես մարմարե դեմքով, իր սիրած կանացի կերպարներ եւ ձվաձև, այդպես օվալաձև ուղիղ դիմագծերով դեմքեր է նկարել եւ մայրական կերպարը, երբ տարիքով կանաց է նկարել, մորն է նմանվել։ Կանացի կերպարները բոլորը նման են Գայանեին։ Մենք այստեղ ապրել ենք, ջաջուր, սա մի քիչ ավելի ուշ ստեղծված ջաջուրներից է։ Եվ կարծես թե նայեցինք ամբողջը, չէ՞, էլի ունենք։ Ձմերուկով նատյուրմորտ, էլի իր ամենանշանավոր գործերից մեկը, այնպես ինչպես ես հիմա հենց նայում եմ, հիշում եմ, ինչպես Ֆրիդա Կալոյի ձմերուկներով նատյուրմորտներն են նշանավոր եւ այդպես շատ բնորոշ իր ստեղծագործության համար, նույնքերպ այս Մինասի ձմերուկով նատյուրմորտը իր ջաջուր ծնողներ երրորդը կարելի անվանել հենց ձմերուկով նատյուրմորտը։ Պահպանվում է ազգային պատկերասրահում։ Նվիրվում է մորս 69 թիվ։ Այս ստեղծագործությունը Մինասը նկարվել է մոր մահից հետո։ Եվ իր ավտոպորտրետային, եթե ուշադրություն դարձնեք, ինքն իրեն է պատկերել խաչված Քրիստոսի կերպարով, սրանով հենց սա իր ռեքվիեմն է, այսպես ասած, նվիրված մոր հիշատակին։ Եվ ջաջուրը։ Ուրեմն, ահա, կարծես թե ամեն ինչ ցույց տվեցի։ Հա, չէ, ամեն ինչ ցույց չեմ տվել։ Ուրեմն եւ որպես ավարտ ուզում եմ մեջ բերել, որ ես առանց հուզվելու չեմ կարողանում կարդալ, ճիշտ ասած, դրա համար ուզում եմ, հա, մի լուսանկար ցույց տամ Սարյանի հետ։ Այս լուսանկարը հիմա ներքևի հարկում որիչն է, եթե ցուցասրահում պահպանվում է, ասես Սարյանի տուն թանգարանում։ Մինասնու Մինասի նվիրումը հայացքին ուշադրություն դարձրեք ու Սարյանի այդպես ավակ ուսուցչի այդպես հոգածությամբ դեմքը շատ ուզիչ լուսանկար է։ Եվս մի լուսանկար Հրանտ Մաթևոսյանն է Կարապետ Ավետիսյանի հետ, Մինասի հոր։ Այս լուսանկարն արվել է 80-ական թվականների, ներողություն եմ խնդրում, կոնկրետ թիվը չեմ հիշում, Մինասի ցուցահանդեսի ժամանակ։ Եվ ես ուզում եմ հիմա կարդալ, հուսով եմ առանց ձայնս խզվելու կկարդամ, Հրանտ Մաթևոսյանի այն խոսքը, բառերը, որից լավ վերջաբան պարզապես ես չեմ կամ դուք կարդաք, բայց եկեք միասին կարդանք, որ ավելի լավ վերջաբան դասախոսության համար չեմ կարող գտնել։ Նա այո, արդեն անսպառ էր։ Իդեպ մի բան չկարդաք, հլը մի բան էլ պատմեմ Հրանտի ու Մինասի շփումներից։ Իրենց առաջի ծանոթությունը եղել է շատ հետաքրքիր հանգամանքներում, ինչ առումով, Վարուժան Վարդանյանն էլի պատմում։ Ուրեմն Հրանտը ասում է, այն ժամանակ նույնքան հյուրասեր էր, ինչքան հիմա, այդ գիրքը գրելու ժամանակ դեռ Հրանտը կար, ինչքան հիմա խուսափում է մարդկանցից, խաշա դրել, հյուրերա կանչել, Վարուժանին նույնպես զանգել կանչելա, իրենք լավ ընկերներ էին։ Ու Վարուժանն ասում է, որ Մինասի հետ եմ գալիս, արի Մինասի հետ, զանգում է Մինասին, Մինասն ասում է, ես հյուրեր ունեմ, ո ինչ, իրանց է կտանենք, ասում է, բայց դժգոհա, ինչ-որ չեմ հասկանում, ինչ-որ ջղայնը։ Իջնում եմ, եկել տեսնեմ վրացի նկարիչ Կոկի Իգնատովնա, այն ժամանակ վայելի իրենց նշանավոր նկարիչներից մեկը, մի շատ սիրունիկ հայ դերասանուհու հետ։ Ու հասկանում եմ Մինասի ջղայնության պատճառը, որովհետև ինքը այդպիսի կապեր պատահական օրգանապես չէր ընդունում, ոչ մի կերպ չէր ընկալում եւ այլն, ու Կոկի Իգնատովը եկել ընկերուհու հետ իր արվեստանոց, զգիշերելու տեղ ախնդրել, Մինասը համ չի կարողացել մերժել, համ դրանից ահավոր դիսկոմֆորտի մեջ է։ Մի խոսքով ասում եմ, ես էլ ուշադրություն չեմ դարձնում նման բաների, խոսքին թեթևություն տալով, բան չորսով գնացինք Հրանտի տուն։ Ասում է, գնացինք, նստեցինք, մին բանը, Հրանտը ասում է, Մինասն էլ իր բան ասում է, այնքան շատ նշանավոր ուտող խմող էր, ասում է, մի կում օղի խմեց, մի երկու կտալ խաշաջուրը խմեց, աբսենթ հրեց, դա ուտող էլ չի եղել։ Ու ասում է, ու անցավ ինտելեկտուալ խոսակցության։ Հրանտ ջան ասում է, ես քո արվեստը շատ եմ սիրում, բայց դե քո նյութը, բանը հնուց է գալիս, դես տա դեռ 19-րդ դարի վերջի, 20-րդ դարի գրողին այդպիսի բաներ ասել է, էլի։ Գրողները, պատմագիրները, բան, բոլորը գյուղին անդրադարձել են, դե հա, գյուղից բան, քաղաք չգալու թեման ես խոսում, եւ այլն, մի խոսքով դու մուրացան նման գրող ես։ Ասում
Մի հրանտը մի աչքը փշացրեց, քիթը ասես անհանգիստ քաշեց, ասեց՝ «Մինաս բանիդ կաց, ես լավ գրող եմ, իմ նպատակներն էլ ուրիշ են»։ Ասում այդ օրը այդպես պրծավ։ Հետո ասում Մինասը գնաց ու քանի որ հյուրա եղել, բոլոր էտիկետի կանոնները փորձում է պահել, չէ՞։ Հրանտին կնոջ հետ հրավիրեց բանը, վիզիտի իր արվեստանոց, ասում է։ Հրանտը գնաց, թե ինչ խոսեցին, ինչ շփվեցին, չշփվեցին, ասում է, եկավ ու ինձ իր կարծիքը հակերճ պատմեց։ Ասում է, ոնց որ ձեռնել է խախուտ Մինասի մասին, բայց հետագայում իրենք աշխատեցին Հրանտ Մաթևոսյանի սցենարով գրած այս «Կանիչ կանաչ կարմիր աշխարհը» ֆիլմի աշխատանքներում, որտեղ ֆիլմի նկարիչը Մինաս Ավետիսյանն էր, իսկ օգնական նույն Վարուժան Վարդանյանն էր, այդտեղ Երզնկյանն էր ռեժիսորը, այդտեղ մտերմացան, հետագայում դարձան ջերմ բարեկամներ, ու ահա Հրանտ Մինասի մահից հետո, ահա թե Հրանտ Մաթևոսյանն ինչ է գրել։ Նա այո արդեն անսպառ էր, նրան միայն ժամանակ էր հարկավոր, երկար ժամանակ էր հարկավոր, տևական անընդհատությամբ, հայ գյուղացու ջանադիր անընդհատությամբ գործ դարձնելու իր մարմին կաթեցված աստվածային տաղանդի ծանր կաթիլը։ Նա ծնվել էր Սարյայից 50 տարի հետո, նա մեռնելու էր Սարյայից 50 տարի հետո, նա գահաժառանգ էր ծնվել, նա բազմելու էր մեծի թափուր գահին, նա արդեն այսօր էր արժանի, տանտիրոջ և մեծի թափուր այդ գահին, բայց շատ գեղեցիկ է, երբ անառարկելի վաստակը լուսապսակվում է նաև պատկառելի ծերությամբ։ Ահա, սրանից ավել չի կարելի ավելացնել, ինձ թվում է, մենք վերջացրեցինք։ Շնորհակալություն։ Հարցեր։ Հարցեր։ Հարցեր եթե չկան, շատ շնորհակալ եմ եւս մեկ անգամ բոլորիդ ներկա գտնվելու համար։ Եկող կիրակի ժամը 4-ին Այվազովսկու մասին ենք խոսելու։ Շնորհակալություն բոլորիդ։ Սիրով, սիրով։